Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, եթերում պրեսինգն է։ Իմ հյուրը քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսոր, էներգետիկ անվտանգության ինստիտուտի տնօրեն Վահե Դավթյանն է։ Շնորհակալ եմ, պարոն Դավթյան, հրավերս ընդունելու համար։ Մենք բավականին երկար ժամանակ չենք զրուցել։ Ես ուզում եմ նախ ձեզ հետ զրուցենք համաշխարհային այդ տնտեսական և ուժային տեղաշարժերի ազդեցության մասին գլոբալ առումով։ Ինչ պրոցեսներ են տեղի ունենում համաշխարհային տնտեսության մեջ, ես ահա հետևում էի լրահոսին փաստորեն BRICS-ին, Klein-ում, ԱՄՆ պահուստային արժույթի կարգավիճակի փոփոխություն, որի մասին արդեն Elon Musk-ն է արտահայտվում, Թուրքիա-Ռուսաստան հարաբերությունների կարգավորում Սիրիայում, Չինաստանը նպաստում է Սաուդյան Արաբիայի և Իրանի հետ հարաբերությունների կարգավորմանը, պրոցեսներ են տեղի ունենում, որոնք թվում է, թե Հայաստանի հետ կապ չունեն կամ այս տարածաշրջանի հետ, բայց դուք կարող եք ասել հատկապես, թե այդ տեկտոնական շարժումները համաշխարհային տնտեսության և քաղաքականության մեջ ինչ ազդեցություն կարող են ունենալ այս հարավային Կովկասում մեր ռեգիոնում և ինչու է հիմա այդքան կարևորվել մեր ռեգիոնը, խնդրեմ։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Իրականում ուղիղ ազդեցություն ունի և հարավային Կովկասի և Հայաստանում տեղի ունեցող գործընթացների վրա։ Հարց եկեք բաժանեք մի քանի շերտերի, հա՞, գլոբալ մակարդակ, տարածաշրջան և Հայաստանի Հանրապետություն։ Շատ է խոսում այն մասին, որ այսօր ձևավորվում է նոր աշխարհակարգ։ Որոնք են այդ աշխարհակարգի հիմնական ուրվագծերը։ Եվ վերջնական մոդելը դեռևս սահմանված չէ։ Որքանով ես եմ հասկանում, կա երկու ուղի։ Առաջինը դա այն մոդելն է նոր աշխարհակարգի, որը սկիզբ է առնում դեռևս 2008 թվականների տնտեսական ճգնաժամից ի վեր, այսինքն դա G2, այսպես կոչված աշխարհակարգն է, Չինաստան-Ամերիկայի միացյալ նահանգներ, և մյուս մոդելը, որում այնուամենայնիվ առկա է լինելու այսպես կոչված բազմաբևեր աշխարհակարգ, բայց այդ բազմաբևեռությունը թերևս ապահովելու է շատ ֆորմալ ձևաչափով, որովհետև մենք գործ ենք ունենալու եվրասիական մեծ միավորի հետ, որը հակադրվելու է անգլոսաքսոնական աշխարհին։ Եվ սա այն է, ինչի մասին մի քանի օր առաջ արձանագրվեց Ռուսաստանի Դաշնության կողմից ընդունված արտաքին քաղաքականության նոր ռազմավարության հայեցակարգի մեջ, որտեղ խոսվում է եվրասիական մեծ տարածության ձևավորման մասին, ինչը հիմքերով տանում է դեռևս 20-րդ դարի սկզբի աշխարհակաղակական ուսմունքներ, այսինքն կա մեծ Եվրասիա, որն իր մեջ ներառում է և Չինաստանը, և Ռուսաստանը, նաև Հնդկաստանը, նաև Եվրոպան, ուշադրություն դարձրեք այդ փաստաթղթում, Ռուսաստանը իրեն չի հակադրում Եվրոպային, այլ հակադրվում է բացառապես անգլոսաքսոնական աշխարհին։ Եվ գլխավոր խնդիրը կայանում է նրանում, թե այս մեծ եվրասիական տարածության մեջ, որ խաղացողն է լինելու առանցքայինը Չինաստանը, Ռուսաստանը, թե Հնդկաստանը, ամենևին էլ պատահական չէ, որ այդ ռազմավարության մեջ Ռուսաստանը առաջին անգամ հավասարության նշան դրեց Հնդկաստանի և Չինաստանի միջև, որպես արտաքին քաղաքականության պրիորիտետ։ Ինչու, որովհետև թեև սպասվում էր, որ Սի Ձինպինի այցից հետո, որը Մոսկվա կատարվեց, հա, մի քանի օր առաջ չինական ուղությունը կարմիր գծով է անցնելու ամբողջ այդ նոր ռազմավարության միջով, բայց այնտեղ կան բազմաթիվ հարցեր, հատկապես միջուկային զենքի հետ կապված, որոնց շուրջ կողմերը չկարողացան գալ ընդհանուր հայտարարի։ Չինաստանը դեմ է այն որոշմանը Ռուսաստանի, ըստ որի ռուսական միջուկային զենքի որոշ արսենալներ տեղափոխվում են Բելարուսի տարածք։ Սա շատ լուրջ խնդիր է ստեղծում Չինաստան, Ղազախստան, Ռուսաստան, Բելարուս, Եվրոպա լոգիստիկայի համար, և Չինաստան իր ռազմական դոկտրինի մակարդակով հայտարել է, որ անընդունելի է ընդհանուր առմամբ միջուկային զենքի որևէ պարագայում կիրառումը, մինչդեռ Ռուսաստանը իրեն իրավունք է վերապահում այդ զենքը կիրառելու բոլոր այն դեպքերում, երբ նրան սպառնալիք ինչ-որ մի, հա, ձևավորվի ազգային անվտանգության կամ տարածքային ամբողջականության համար։ Սա մեկ։ Այսինքն հետաքրքիր է նաև Թայվանի նախկին նախագահի երկուշաբաթյա այցը Չինաստան, հա, այս տրամաբանության մեջ էր, հա, երևի։ Այս տրամաբանության մեջ էր, բացի նրանից պետք է այստեղ ասեմ, որ տպավորություն է ստեղծում, թե Թայվանը ամեն կերպ փորձում է կտրվել Չինաստանից և դառնալ իսկապես միջազգայինորեն ճանաչված սուբյեկտ, բայց մենք տեսնում ենք, որ հատկապես վերջին տարիներին չինական կամ չինակենտրոն, այսպես ասած քաղաքական որոշ ուժեր բավական ակտիվորեն աշխատում են Թայվանում և գնալով ձեռք են բերում շատ բարձր լեգիտիմություն, այնպես որ Չինաստանը Թայվանի հասարակության ներսում ունի լեգիտիմության շատ բարձր պաշար, այնպես չէ, որ ամեն ինչ այնպես է, ինչպես ներկայացվում է գեոքաղաքական պրոպագանդայի շրջանակներում։ Այսինքն այս երկու մոդելների հետ մենք գործ ունենք, տեսնենք, թե ինչպես կզարգանա գործընթացները կամ G2 կամ այնուամենայնիվ մեծ եվրասիական տարածություն և անգլոսաքսոնական
աշխարհ։ Երաբևեր, հա։ Թերևս Երաբևեր, եւ այստեղ այնուամենայնիվ կան երկու մեգա ռեգիոններ, որոնց համար մղվել է պայքարը։ Առաջինը դա իհարկե մերձավոր արևելքն է եւ Աֆրիկան։ Մերձավոր արևելքի մասին եմ այս առանձին կխոսեմ, որովհետեւ այն հատկապես կարևոր է հարավային Կովկասը ճիշտ հասկանալու համար։ Եվ երկրորդը, ինչը եւս արձանագրված է Ռուսաստանյան հետ վերոնշյալ փաստաթղթում, դա Լատինական Ամերիկան է, որի ուղղությամբ անգլոսաքսերը փորձում են իրականացնել դեռևս 1826 թվականին սահմանված Մոնրոյի դոկտրինը, առ այն, որ Լատինական Ամերիկան դա Միացյալ Նահանգների եւ անգլոսաքսոնական աշխարհի առհասարակ կցորդն է, եւ այնտեղ պետք է իրականացի ամբողջական էքսպանսիա, բայց այնտեղ կա եւս այսպես կոչված ձախ գաղափարների բավականին մեծ տարածում, թարմ է դեռևս հիշողությունը խորհրդային միության հետ համագործակցության մասով, Բրազիլիայի ընտրությունները տեսեք ինչ ցույց տվեցին եւ։ Եվ Լատինական Ամերիկան ու Աֆրիկան եւս Ռուսաստանի եւ Չինաստանի կողմից այսօր դիտարկում են որպես առաջկա տասնամյակների առանցքային կենտրոններ, որտեղ մղվելու է պայքար։ Հիմա գանք մերձավոր արևելք, որը մեզ համար շատ կարևոր է։ Մերձավոր արևելքում հատկապես այսօր մենք տեսնում ենք այդ նոր աշխարհակարգի ձևավորման հիմնական ուրվագծերը, եւ թերևս կարող ենք որակել այդ գործընթացը որպես Ամերիկայի Միացյալ Նահանգների ազդեցության շարունակական նվազեցում։ Այն, որ Իրանի Իսլամական Հանրապետությունը համագործակցություն է սկսում եւ հարաբերություններ է հաստատում մի շարք արաբական երկրների, Սաուդյան Արաբիայի հետ, Էմիրություններ եւ ինչ շատ կարեւոր է, Բահրեյնի հետ է արդեն բանակցություններ սկսել։ Սա վկայում է այն մասին, որ Միացյալ Նահանգների ազդեցություն այստեղ գնալով նվազում է, ինչու՞ հասցեց Բահրեյնը, ես եմ գծում, որտեվ Բահրեյնը ավանդաբար 20-րդ դարի 3-րդ կեսից առ այսօր հանդիսացել է Միացյալ Նահանգների ազդեցության գլխավոր հենակետերից մեկը, Բահրեյնի ջրային տարածքում է տեղակայված Միացյալ Նահանգների 5-րդ ռազմական նավատորմը, որը վերահսկում էր ամբողջ Պարսից ծոցը։ Այսօր Բահրեյնը գնում է համագործակցության Իրանի հետ, եւ հաշվի առնելով այն, որ Բահրեյնը ունի նաեւ հարաբերություններ Իսրայելի հետ, ես չեմ բացառում, եւ նաեւ հաշվի առնելով այն, որ կան մի քանի այլ պոտենցիալ միջնորդներ առաջիկայում, որոշակի պատուհան բացվի Իսրայելի եւ Իրանի միջև երկխոսություն սկսելու համար։ Սա կարող է այսօր ոմանց համար աբսուրդային թվալ։ Չէ, բայց կարծեմ Ռուսաստանն էլ նման զգտումներ ունի։ Ռուսաստան ունի նման զգտումներ, նման զգտումներ ունի նախ եւ առաջ Չինաստանը, որը հանդես է գալիս այս գործընթացների գլխավոր ճարտարապետը։ Մենք տեսնում ենք, որ այս բոլոր հարաբերությունների հաստատումը եւ բանակցային գործընթացները տեղի են ունենում առավելապես Չինաստանի ոչ թե միջնորդության, որտեղ միջնորդությունը շատ սահմանափակ գործառույթ է, ես անգամ կարող եմ ասել Չինաստանի պատրոնաժի ներքո է դա տեղի ունեն։ Որտեղ Չինաստան ունի շատ ընդգծված շահեր մերձավոր արևելքում։ Եվ հաշվի առնելով նաև այն, որ Չինաստանը Իսրայելի այլևս համար մեկ հարավտատնտեսական գործընկերն է, հաշվի առնելով նաև այն, որ Չինաստանը այսօր շատ խորքային հարաբերություններ է զարգացնում հատկապես նավթագազային ոլորտում Իրանի հետ, ակնհայտ է, որ Չինաստանի համար խաղաղությունը, երկխոսությունը եւ կայունությունը տարածաշրջանում ունի շատ երկարաժամկետ նշանակություն իր գոտի եւ ճանապարհ այդ մեգանախագիծը կյանքի կոչելու համար։ Ինչ վերաբերում է Միացյալ Նահանգների ազդեցության նվազեցման, ապա ինչու եմ ես սրա մասին խոսում։ Տեսեք, առավելապես 20-րդ դարի ամբողջ ընթացքում, 21-րդ դարի սկզբին, մինչև այս վերջի տարիներին, մինչև Դոնալդ Թրամփի նախագահություն, մերձավոր արևելքը դիտարկվել է Միացյալ Նահանգների կողմից որպես շատ մեծ եւ կարեւոր ռեսուրսային բազա։ Այդ Միացյալ Նահանգները ավանդաբար հանդես են եկել որպես նավթսպառող համար մեկ պետություն, բայց վերջին տարիներին իրավիճակը իապես փոխվել է, եւ Միացյալ Նահանգները դարձել են նավթի ու գազի արտադրության մասով ինքնաբավ պետություններ։ Պարզապես կար հանրապետական դեմոկրատների օրոք, ընդհանուր մինչև Բարակ Օբամայի նախագահության վերջին տարիները, էմբարգո, համաձայն որի Ամերիկայի Միացյալ Նահանգներում արդյունահանված նավթը եւ ստացված նավթամթերքը իրանք չունեին արտահանել արտաքին շուկաներ, Բարակ Օբաման 2016, եթե չեմ սխալվում, թվականին, հա,
վերացրեց այդ embargo-ն, Donald Trump-ը գալով հայտարարեց, գալով իշխանության հայտարարեց, որ առաջկա տարիները լինելու են ամերիկյան էներգետիկ ոլորտի ինդուստրիայի զարգացման ոսկե դարաշրջան եւ տվեց բազմաթիվ արտոնություններ տեղական ընկերություններին։ Մի խոսքով Միացյալ Նահանգներ այսօր կախված չէ մերձավոր արևելքից այդ ածխաջրացիների մատակարարման մասով։ Եվ մենք տեսնում ենք, որ արևմտյան աշխարհում ձևավորվում է եւս մի առանձին բլոկ, պատահական չէ, որ ռուսները իրենց ռազմավարության մեջ դա նշում են որպես անգլոսաքսոնական բլոկ, որը առ այսօր ունեցել է շատ վերացական սահմաններ, չի ունեցել հստակ չափում, այսօր մենք դա տեսնում ենք, մասնավորապես AUKUS նախագծի շրջանակներում, այսինքն ՆԱՏՕ-ն մի կողմ դրած, Միացյալ Նահանգները ձևավորում են ռազմական իսկ դաշինք Ավստրալիայի, Մեծ Բրիտանիայի եւ մոտ ապագայում նաեւ Նոր Զելանդիայի հետ, այսինքն անգլոսաքսոնական աշխարհը կոնսոլիդացվում է եւ իրեն կարծում եմ առաջիկա տասնամյակներում հակադրելու այդ մեծ եվրասիական տարածության հետ։ Միջշտում կատարել նաեւ այս օրերի հայտնի դարձավ, որ ՕՊԵԿ-ը կրճատում է իր մատակարարումները, հա, նույնիսկ վերլուծաբանների կարծիքով այդ քայլով նա փորձում է ամրապնդել Ռուսաստանի տնտեսությունը եւ վնաս հասցնել արևմուտքին։ Սա էլ շատ կարևոր, հա, տեղեկություն է ամեն հասկանալու համար։ Անշուշտ շատ կարևոր լրացում արեցիք։ Ինչո՞ւ է սա կարևոր։ Կարևոր է այն բանով, որ նախ եւ առաջ այդ երկրները, ՕՊԵԿ-ի անդամ երկրները, մերձավոր արևելքի երկրները եւ Վենեսուելան նաեւ, քաջ գիտակցելով եւ հասկանալով, որ Միացյալ Նահանգները դառնում են ինքնաբավ պետություն, եւ այլևս ի վիճակի չեն Միացյալ Նահանգների ներսում իրենց տարբեր լոբիստական գործիքները կիրառեն, տարբեր շահեր, էլիտար, առավելապես կորպորատիվ շահեր առաջ տանելու համար նրանք որոշել են գնալ ՀԿԳՌՕ-ին։ Առհասարակ Միացյալ Նահանգների եւ ՕՊԵԿ-ի միջև հարաբերությունները միշտ էլ արված են եղել, որովհետեւ Միացյալ Նահանգները ավանդաբար եղել են ներգրող պետություն եւ կախված են եղել նավթի գներից։ Այսօր, բայց քանի որ դեռևս կա նավթային կամ էներգետիկ, այսպես կոչած աշխարհակարգ, գեոտնտեսական աշխարհակարգ, որում դեռևս ՕՊԵԿ-ն է թելադրում նավթի գները, այս քայլը իհարկե հանգեցնում է մի վիրավիճակի, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները պետք է փորձեն գնալ իրենց էներգետիկ ոլորտում, նավթագազային ոլորտում, այսպես կոչած էներգետիկ իզոլացման ճանապարով։ Սա այն ինչի մասին այսօր խոսում են Միացյալ Նահանգներում գործող բազմաթիվ փորձագիտական ինստիտուտներ։ Իհարկե սա շատ լուրջ աջակցություն է նաև ռուսաստան տնտեսությանը, որովհետև մենք գիտենք այս տարվա սկզբից գործում է այսպես կոչված գնային այդ շեմը, որից բարձր երկրները իրավունք չունեն այդ սանկցիոն դրամաբանության ձեռքբերել ռուսական նավթը, բայց մենք տեսնում ենք, որ այն եւս չունի այլևս իմպերատիվ բնույթ։ Եվ Ճապոնիան, որը ավանդաբար հանդիսացել է Միացյալ Նահանգների եւ այսպես կոչած անգլոսաքսոնական աշխարհի գլխավոր սաթելիտներից մեկը արևելյան հատվածում, երեք որոշում կայացրեց կառավարության մակարդակով, որ մի կողմ է դնում այդ սահմանափակումը եւ գնում է ռուսական նավթ ու նավթամթերքը այն գնով, որը որ սահմանվելու է այդ երկուստեղ հարաբերությունների շրջանակներում։ Ճապոնիան ինչ-ինչ բաներով կարողացավ համոզել Միացյալ Նահանգներին, որ օգտվելու է նաև շրջանցելու այդ սահմանը։ Շրջանցելու է, որովհետև դա այստեղ Ճապոնիայի խնդիրն է բավականին խորքային, որովհետև 11 թվականից ի վեր հրաժարվելով ատոմակայիններից նրանք կախվածության մեջ հայտնվեցին ներգրվող ածխաջրացիներից։ Հիմա գանք տարածաշրջան, հա, այս ամբողջ պրոցեսները ինչքանով են անդրադառնում եւ որքանով է կարեւորվում մեր տարածաշրջանը, որովհետեւ հետագայում արդեն կոնկրետ երկրների մասով, հա, խոսենք։ Ինչպես ասացի, մերձավոր արևելքում տեղի ունեցող պրոցեսները ուղիղ ազդեցություն ունեն հարավային Կովկասի վրա։ Սա այն է, ինչ ամերիկացիները Բրժեզինսկին մասնավորապես ժամանակին անվանել էր մեծ մերձավոր արևելք, մենք մեծ մերձավոր արևելքի մասենք ասում։ Ինչի մասին է խոսքը։ Ուրեմն, քանի որ մերձավոր արևելքում այլևս առանցքային դիրքավորման մասին է հայտնում, եւ ոչ միայն հայտնում, այլ ամրապնդում է իր դիրքերը Չինաստանը, եւ Չինաստանը ունի Belt and Road գոտի եւ ճանապարհ մեգա նախագիծը, նրան անհրաժեշտ է դիվերսիֆիկացիոն լոգիստիկ ուղիներ։ Այդ թվում նաեւ հարավային Կովկասով։ Եվ այստեղ մենք նախ եւ առաջ հետաքրքիր ենք որպես ռեգիոն չինական գեոռազմավարության տեսանկյունից, հյուսիս հարավ միջազգային լոգիստիկ միջանցքի կառուցման տեսանկյունից, որովհետև Չինաստանին անհրաժեշտ է ապահովել Պարսից ծով, Սևծով, մուլտիմոդալ կապը Եվրոպայի հետ եւ նաեւ
բացի Եվրոպայից Ռուսաստանի հետ լրացուցիչ միջանցք ունենալու նպատակով։ Այս առումով այն գործընթացը, որը տեղի ունենում այսօր Հարավային Կովկասում, հատկապես 20 թվականի պատերազմից ի վեր, մենք կարող ենք որակել որպես տրանսպորտային պատերազմ, որտեղ բախվում են երկու գեոռազմավարություններ։ Մի կողմից արևմուտքի, պայմանական արևմուտքի կողմից առաջ տարվող արևելք արևմուտքը, որը մեծ հաշվով ուղված է դեպի կենտրոնական Ասիա, այդ նույն անգլոսաքսոնական ազդեցությունը արտահանելու եւ այնտեղ Չինաստանին հակակշիռ ձևավորելու, ինչ այսօր ակտիվորեն արվում է, եւ կա հյուսիս-հարավ լոգիստիկան, որի գլխավոր շահառուներն են այլևս հանդես գալի Ռուսաստանը, Իրանի Իսլամական Հանրապետությունը, նաեւ Հնդկաստանը։ Բայց Չինաստանը, քանի որ իրեն դիրքավորում է որպես գլոբալ խաղացող եւ այս եվրասիական ճարտարապետության գլխավոր շահառուն, ա փորձելու է եւ դա այսօր արդեն անում է տեղավորվել թե արևելք արևմուտքի, թե հյուսիս-հարավի մեջ։ Պատահական չէ, որ օրինակ Չինաստանը այսօր բավականին մեծ դերակատարություն ունի Բաքու-Թբիլիսի կարս երկաթուղու շահագործման գործում, որը ամբողջությամբ տեղավորվում է արևելք արևմուտք լոգիստիկայի մեջ։ Միաժամանակ շատ լուրջ քայլեր է ձեռնարկում հյուսիս-հարավը ձևավորելու ուղղությամբ։ Բայց ինչով կարող է կայուն լինել հյուսիս-հարավ ծրագիրը իր ավարտելու տեսանկյունից, նայած որ լոգիստիկայով այն կիրականացվի։ Հենց այստեղ է, որ գտնվում է գլխավոր խնդիրը։ Այս խնդիրը կայանում է նրանում, որ կա Հարավ-Կովկասյան երկու լոգիստիկա, որով պետք է այդ միջանցքը անցկացվի։ Առաջինը դա Կասպիի երկայնքով, Ադրբեջանի տարածքով, ինչի շուրջ այսօր արդեն ընթանում են շատ լուրջ բանակցություններ, անգամ էլ կարող եմ ասել, որ այդ բանակցությունները բերել են որոշակի արդյունքների, եւ վերջերս ռուսական երկաթուղիների ներկայացիչը հայտարարեց, որ միջև տարեվերջ կնքվելու է երրակողմ պայմանագիր Ռուսաստան, Ադրբեջան, Իրան, հյուսիս-հարավը ձևավորելու վերաբերյալ, եւ ավարտին է հասցվում Քազվին Ռեշթաստարա երկաթուղու շինարական աշխատանքները, այնինչը մեր քաղաքական տեղեկատվական դաշտում տարիներ շարունակ տեղեկատվական փուչիկ էր համարվում, այսօր շատ ակտիվ տեմպերով իրականացվում է։ Եվ երկրորդը, որը կարող է տեսականորեն անցնել Հայաստանի տարածքով, բայց Հայաստանի տարածքով անցնելու համար կողմերը թերևս եկել են այն համաձայնության, որ ապաշրջապակման այն ռազմավարությունը, որը քննարկվում է 20 թվականից ի վեր, պետք է անպայման կերպով իմպլեմենտացվի, կյանքի կոչվի, որպեսզի գործի Թեհրան, Ջուլֆա, Երաս, Երևան, Գյումրի, Վանաձոր, Այրում, Վրաստան եւ միջև վերացական նավահանգիստներ այդ լոգիստիկան դա եւս ամբողջությամբ կտեղավորվի հյուսիս-հարավի մեջ։ Մեկը չի բացառում մյուսին իրականում։ Պարզապես մեր մասով, մեր ենթակառուցվածքները, մեր տարածքը այդ լոգիստիկային ծառայեցնելու համար մենք տեսնում ենք, որ այսօր չի իրականացվում որևէ հստակ քայլ։ Ճիշտ է, քաղաքական հռետորաբանության մակարդակում ինչ-որ բաների մասին խոսվում է, Հնդկաստանին են դիմում օրինակ, չէ՞, որ եկեք հյուսիս-հարավը անցկացրեք մեր տարածքով եւ այլն, բայց կիրառական մակարդակով մենք տեսնում ենք, եւս դա կարող եմ ասել, մենք դուրս ենք բոլոր այդ մենք այսօր դուրս ենք իրականում եւ նացիոնալ է ծրագրերի անշուշտ, եւ ես կարող եմ ասել նույնիսկ հետեւելը, որ այն ինչ մեզ ներկայացվում է որպես ապաշրջապակման հեռանկար, իրականում հաշվառնելով արկա գործընթացները, էր ավելի խորացնում էր շրջափակումը։ Նույնը մենք ունենք նաև էլեկտրոէներգետիկ ոլորտում, որովհետև նույն Իրան, Ադրբեջան, Ռուսաստան այդ երրակողմ համաձայնության շրջանակներում այլևս գործում է հյուսիս-հարավ էլեկտրոէներգետիկ միջանցքը, նախագիծ, որը 2015-16 թվականին մշակվել էր որպես Իրան, Հայաստան, Վրաստան, Ռուսաստան լոգիստիկա, բայց այս ակուսանք մենք ճիշտ է, որոշ քայլեր արվեցին, դրա գլխավոր հանգույցներից այսպես ասացա մեկը, դա Իրան-Հայաստան երրորդ բարձրավորդ գիծներ, որը պետք է շահագործման հանձնված լիներ դեռևս 2019 թվականին, հետո հայտարարեցին 20 թվական, դե 20-ին պատերազմ կորոնավիրուս, հետո հայտարարեցին 22 թվական, հիմա խոսում ենք 25 թվականի մասին։ Իսկ այդ ժամանակ Ադրբեջանը, Իրանը շատ հանգիստ իրականացնում են այդ էլեկտրոէներգետիկ սինխրոնիզացման ծրագրերը։ Գալով աշխարհաքաղաքական դաշտ, որքին հա Հարավային Կովկասում ինչպեսի կոնտուրներ կլինեն, եւս կախված են նրանից, թե այդ վերոնշյալ երկու աշխարհակարգային մոդելներից որը կյանքի կոչվի, դրանից է շատ բան կախված։ Եթե կյանքի կոչվի առաջին մոդելը, այսինքն G2-ը, ապակն հայտորեն, այստեղ շատ մեծ ակտիվություն է ունենալու Չինաստանը առաջիկա։ Եվ մենք ունենք տեղեկատվություն առայն, որ տարբեր չինացի փորձագետներ, գործարարներ, դիվանագետներ ոչ պաշտոնական այցով բարբերաբար սկսել են այցելել Հայաստանի Հանրապետությունը այս վերջին մեկ տարվա ընթացքում։ Սրա մասին շատ չի խոսվում, շատ չի գրվում, բայց հաշվի առնելով Չինաստանի շատ
երկարաժամկետ ռազմավարությունը, որը նրանք իրականացնում են, ես կարծում եմ, որ դա արվում է որոշակի հեռահար նպատակներով։ Սա այդ մոդելի կյանքի կոչման պարագայում։ Երկրորդ մոդելը, եթե կյանքի կոչվի, ապա ես կարծում եմ, որ Հարավային Կովկասը կշարունակի մնալ որպես Ռուսաստանի աշխարհաքաղաքական օիկումենա։ Սրան նպաստում են նաև այն քաղաքական որոշ փոխակերպումները, որոնք վերջին տարիներին ընթանում են Վրաստանում։ Մենք տեսանք, որ Վրաստանը ցուցաբերեց բավականին բարձր քաղաքական իմունիտետ և թույլ չտվեց գունավոր հեղափոխություն այնտեղ իրականացնի։ Դրա հետ մեկտեղ մենք տեսնում ենք թուրքական կապիտալի որոշակի արտահոսք վերահսկական տնտեսությունից, Նամախվանի հիդրոէլեկտրակայանը դուրս են գալիս, արդեն սկսել են դուրս գալ, որովհետև իրենց արդեն ազգային խնդիրները լուրջ վտանգի տակ էին։ Այո, այսինքն Միշիկո Սաակաշվիլի դարաշրջանը ավարտվում է Վրաստանում իրական, այն դեռևս թարմ էր այդ տենդենցները, նա չկար որպես քաղաքական գործիչ, բայց այն տենդենցները, որոնք նա մշակեց, այլևս դեակտուալիզացվում են, և Նամախվանի հեքի օրինակը, որի շրջանակներում թուրքերը պարտավորվել են շուտ $1 միլիարդ ներդրում անել Վրաստանում, դա վառ օրինակներից մեկն է։ Այլևս այդ պայմանագիրը խզված է, ընդ որում խզված է հասարակական ճնշման ներքո։ Ինչու՞, որովհետև այդ տնտեսական համագործակցությունը արդյունքում հանգեցել էր նրան, որ օրինակ վրացիները պետք է ինչ-որ մի պայից սկսած համաձայնեցնեին թուրք լոբիստների կամ դիվանագետների հետ, այդ նշել այս կամ այն ազգային տոնը կամ ոչ, եւ սա չափազանցություն չի։ Խոսքը օրինակ գնում է նույն Դավիթ Աղմաշենեբելի տարած հաղթանակի այդ տոնի մասին, որը նա ապահովել էր թուրք սելջուկների Դիդգորի ճակատամարտում։ Թուրքերը մեծ ալիք բարձրացին տեղեկատվական, որ այս տոնը նշել է Վրաստանի կողմից, իրականում շատ լուրջ խնդիր կարող է ստեղծել թուրք-վրացական հարաբերությունների համար։ Սա էլ ավելի խորացրեց այն խնդիրները, որոնք առկա են այդ երկրների միջև։ Մյուս կողմից արկա Ադրբեջանի շատ կոշտ ռետորաբանությունը, առ այն, որ Վրաստանում իրականում ոչ բոլոր տարածքներն են վերացական մեղմ ասած, և Թբիլիսին իրականում ադրբեջանական քաղաք է, դրա մասին հայտարարել է Ադրբեջանի գիտությունների ազգային ակադեմիայի նախագահը, որ Թբիլիսին դա ադրբեջանական քաղաք է։ Սա տեղեկատվական ֆեյք չէ, ես ինքս դա ստուգել եմ։ Սա չի կարող չհանգեցնել որոշակի ներքին շատ լուրջ տրանսֆորմացիաներին։ Թուրքիան նման նկարտումներ ուներ, տարբեր իսկ գործիչներ հայտարարում էին Վրաստանում իրենց տարածքների, իրենց հնարավորությունների մասին, և Թուրքիայի կառավարությունը հենց օգնում էր, նպաստում էր, որպեսզի նրանք այնտեղ ներդրումներ անեն, և այդ վտանգը այո նրանց ազգային ուժերը տեսնում էին։ Կա։ Եվ ինչն է այստեղ հետաքրքիր, հա, կրկին վերադառնալով մեծ քաղաքականությանը, ամեն ինչ կախված է Ուկրաինայից իհարկե, իսկ ավելի կոնկրետ ամեն ինչ կախված է Բախմուտի այս օպերացիայից, թե ինչպես են կավարտվի։ Զելենսկին արդեն հայտարարեց, որ եթե ռուսները վերցնեն Բախմուտը, ապա մեծ հավանականությամբ արևմուտքը կստիպի Ուկրաինային գնալ բանակցությունների։ Տրամպը 2 օր առաջ հայտարարում է, որի լեգիտիմությունը գնալով բարձրանում է ամերիկյան քաղաքականության մեջ, հաշվառնելով դեմոկրատների ձախողումները, որ իրականում առաջիկա ամիսների ընթացքում Ուկրաինան ստիպված է լինելու զիջել այդ ռուսալեզու տարածքները ռուսական կողմին։ Բախմուտը ինչով է կարևոր, սա ռուս-ուկրաինական պատերազմի գլխավոր սիմվոլներից մեկն է։ Այսօր բոլորը կենտրոնացած են հենց այդ կետում։ 3 Պրիգոժինը, ով Վագների նախագահն է եւ սեփականատերը, հայտարարեց, որ արդեն դե յուրը վերցրել են, այսինքն քաղաքային ադմինիստրացիան գravel են, ռուսական դրոշը տեղադրել են քաղաքապետարանի վրա, Ուկրաինան դա դեռևս հերքում է, եւ այլն, այնտեղ իհարկե այդ մսաղացը շարունակվելու է, բայց հենց Բախմուտից է կախված մեծ հաշվով նոր աշխարհակարգի ձևավորման հեռանկարը, ես դրան առավել քան վստահ եմ, այն ունի շատ կարևոր եւ աշխարհակական սիմվոլիզմի տեսանկյունից եւ լոգիստիկայի առումով շատ կարևոր նշանակություն, դա բոլորը հասկանում են նաեւ Եվրոպայում եւ Միացյալ Նահանգներում։ Խնդիրը ինչու՞ է, որ եթե ուկրաինական այս թնջուկը ավարտվում է օգուտ Ռուսաստանի, ապա ակնհայտորեն Ռուսաստանը ձեռք է բերում ֆանտաստիկ աշխարհաքաղաքական ռեսուրս, որը տրանսֆորմացվում է հենց եվրասիական այդ մեծ գեոպոլիտիկ տարածքում իր առաջնային դիրքերը ապահովելու համար, եւ դառնում է իսկապես եվրասիական գերտերություն։ Կրկին սա անգլոսաքսոնական տարբեր ինստիտուտների կողմից իրականացված հետազոտություններն էլ այս մասին վկայում, եթե նա ինչ-որ իմաստով նպաստում է, օգտվում է առիթից եւ իր կայսրապաշտական ողջ իրագործում է, հա, հնչածը։ Բոլորը, այո, բոլորը ակնկալում են, որ Ռուսաստանը կգնա 1-2 շաբաթվա ընթացքում կգրավի Ուկրաինայի մի մասը,
Հետո տեսան դա չի ստացվում, ասեցին դե երևի ռուսական բանակը թույլ է եւ ի վիճակի չէ այդ իր գործողությունները իրականացնել, իրականում մենք գործ չունենք, չէ, այստեղ սովորական կոնվենցիոնալ պատերազմի հետ։ Սա իսկապես օպերացիա, մենք անվանում ենք այն պատերազմ, բայց սա իսկապես օպերացիա է, որ ամերիկացիներն են արդեն ասում, երեկել շվեդ որոշ վերլուծաբաների էլ ասում, ասում են իրականում սա ինչի է հանգեցնում, այսքան ձգձգում այս պրոցեսի։ ՆԱՏՕ-ի դեմ միլիտարիզացիան է տեղի ունենում այս ամենի արդյունքում։ Արևմուտքը իր ամբողջ ռեսուրսները դնում է այդ պատերազմի վրա, ռազմական ռեսուրսները։ Եվ իրականում ինչ որ մի պայծ սկսված, ստիպված է լինելու պարզապես ապահովել բանակցային գործընթացը Ուկրաինայի հետ։ Ինչի մասին զգուշացնում էին նաև ամերիկացի վերլուծականները, նույն քեսինջերը, հա, ՆԱՏՕ-ի մասով եւ այլն։ Պարոն Դավթյան, ինչու են որոշ վերլուծաբաններ Ուկրաինայի պատերազմը այս արճակատումը Ռուսաստան, կարելի ասել ՆԱՏՕ, Միացյալ Նահանգներ կամ, հա, համարում Եվրոպայի դեմ ուղղված պատերազմ։ Նայած որ փորձագետների մասին եմ դուք խոսում, եթե խոսքը գնում է, այսինքն նկատի ունեն, որ այս ամենով հավաքական ամրագրումը մասնավորապես, ավելի ճիշտ, Միացյալ Նահանգները իր հարցերն է լուծում Եվրոպայի հետ։ Այո, այս առումով ես հասկացա ձեր հարցը։ Նման կերպ կարծելու համար կամ բոլոր հիմքերը եւ ստիպված եմ տեղափոխել տնտեսական դաշտ, որտեղ հաճախ տնտեսությունը հենց դետերմինացնում քաղաքական գործընթացը։ Ինչպես ես քիչ առաջ ասացի, ինչի սկսեցինք հա մեր զրույցը, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները այլևս կախված չեն մերձավոր արևելքից ներգրվող ավտոմատերկներից, նավթից եւ այլն, հա։ Դրա փոխարեն Միացյալ Նահանգները իրենք են արդեն սկսում դիրքավորվել միջազգային շուկայում որպես գազ, հատկապես հեղուկացված գազ արտանող պետություն։ Նպատակներից մեկը, գեր նպատակներից մեկը կայանում էր դրանում, որպեսզի դուրս մղել ռուսական էներգետիկ գործոնը Եվրոպայից եւ փոխարինել դա ամերիկյան գազով։ Ինչի ռազմավարությունը սկսել էր մշակել դերևս Դոնալդ Տրամփը եւ ստացավ ժամանակին 16-17 թվականին Անգելա Մերկելի բավականին կոշտ արձագանքը, որ դուք զբաղվում եք ոչ բարեխիղճ տնտեսական գործունեությամբ Եվրոպայում, դեմփինգ եք անում հաշվի առնելով արևելյան Եվրոպայի որոշ երկրների, մասնավորապես Լեհաստանի կախվածությունը ցեզանից։ Ինչ է նշանակում, մենք պատրաստ ենք երկու անգամ ավելի ցածր գնով հեղուկացված գազ մատակարել Եվրոպա քան Ռուսաստանը։ Սա խախտում է առհասարակ ԵՄ-ի տնտեսական օրենսդրությունը, շուկայական սկզբունքներ, ամբողջ փիլիսոփայություն։ Ճիշտ է։ Այս առումով, բայց քանի որ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ավանդաբար 20-րդ դարի սկզբից եւ առ այսօր քաղաքականության մեջ բավականին մեծ է եւ ազդեցիկ է էներգետիկ գործոն, էներգետիկ առանձին ընկերություններ ունեն հսկայական լոբիստական ցանցեր եւ ունեն իրենց շահեր արտաքին շուկաներում առաջխաղացման անհրաժեշտություն։ Հետևաբար ես չեմ բացառում, որ հենց այդ լոբիստների, այդ ընկերությունների ճնշման ներքո, որոնք ի դեպ նաեւ որպես կանոն ֆինանսավորում են ընտրական ծրագրերը եւ դեմոկրատների եւ հանրապետականների, հա, որ նրանց ճնշման ներքո է նաեւ իրականացվում բավականին կոշտ էներգետիկ քաղաքականություն Եվրոպայի նկատմամբ։ Եվ Եվրոպան սա շատ լավ տեսնում է, անգամ ՆԱՏՕ-ի ամենակարկառուն դեմքերը, ինչպես օրինակ Ֆրանսիան իր նախագահի անունից հայտարարում է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները իրենց չեն դրսևորում այս հարցում, գազի հարցում որպես գործընկեր, որպես դաշնակից։ Բայց չեն էլ կարող այլևս ինքնուրույն ինչ-որ։ Ինքնուրույն չեն կարող։ Դա այստեղ խնդիրը կրկին կապված է արդեն այդ թվում նաև Հարավային Կովկասի հետ։ Եթե թույլ տաք վերադառնամ եւ կապեմ դրա հետ։ Տեսեք ինչ է տեղի ունենում։ Ռուսական գազի կշիռը Եվրոպայում էապես նվազել է։ Շուրջ 3 անգամ հանգում է ապրել։ 2 անգամ հանգում է ապրել։ Այսինքն եթե կոնկրետ թվերով խոսեմ, այնտեղ տարեկան մատակարարվում էր մոտ 180 միլիարդ, հիմա մատակարարվում է մոտավորապես 80, ավելի քան 2 անգամ։ Ուկրաինայի տարածքում ընդվորում։ Հիմա ինչ մասին է խոսքը։ Եվրոպան ստիպված է դիվերսիֆիկացնել սեփական մատակարարման ուղիները։ Միացյալ Նահանգներից դեպի ստիպված ներկրում է բավականին թանկ գազ, որը պարալիզացնում է եվրոպական ամբողջ տնտեսական ինդուստրիալ համակարգը, եւ այո, շատերը շատ օբյեկտիվորեն ասում են, որ սա տանում է Եվրոպայի դեինդուստրիալիզացման։ Ճիշտ է։ Երկրորդ, բնականաբար չի կարող բացառապես կենտրոնանալ ամերիկյան ուղղության վրա, սկսում է ներկրել նաեւ հյուսիսային Աֆրիկայից, Ալժիր, Քաթար, որոնք շատ կարևոր դիրք ունեն եվրոպական շուկայում, եւ գալով Հարավային Կովկաս, սկսում են շատ ակտիվ, այսպես կոչված էներգետիկ երկխոսություն կառուցել Ադրբեջանի հետ։
Սա Ադրբեջանի գլխավոր քաղաքական քաղաքարտն է։ Ես ինչու եմ ընդգծում քաղաքական, այլ ոչ թե տնտեսական քաղաքարտ, որովհետև խնդիրը չափազանց քաղաքականացված է եւ ինչ որ շաբաթ քաղաքական առասպելաբանությունից։ Ադրբեջանը հայտարարում է պարբերաբար տարբեր հարթակներում, այդ թվում Եվրոպայում, որ եթե ադրբեջանական մատակարարումները չլինեին դեպի Եվրոպա իրականացվող, ապա Եվրոպան կհայտնվեր տնտեսական շատ խորը ճգնաժամի պայմաններ։ Չնայած որ գիտեն, որ ռուսական, հա, գազ ադրբեջանական փաթեթավորման, բայց ընդունում է արդեն։ Պետք է, ну, սա եւս պետք է դեռևս ստուգել եւ ես հարցեր ունեմ սրա հետ կապված, հիմա կասեմ։ Թվերի մակարդակով փորձեմ բացատրել, որ դա ավելի շատ պրոպագանդիստական պատերազմի, այսպես ասած, հնարք է, այլ ոչ թե իրականություն։ Ինչու՞։ Ուրեմն, չնայած այդ պաթոսային հայտարարություններին, որ մենք փրկում ենք Եվրոպայի էներգետիկ ճգնաժամից, մենք գիտենք, որ 2022 թվականի դրությամբ Ադրբեջանը դեպի Եվրոպա է արտահանել ընդամենը 11 միլիարդ խորանարդ մետր գազ։ Եվրոպան տարեկան սպառում է 450 11 միլիարդից ներեգություն 3 միլիարդը մնացել է Թուրքիա, 8 միլիարդն է գնացել Եվրոպա։ Այս տարի պլանավորում են հասնել 12.5 միլիարդի արտահանում այդ ուղղությամբ, խոսքնում է հարավային գազային միջանցքի մասին։ Եվ գիտենք, որ անցած տարի Եվրոպական միությունը եւ Բաքուն պայմանագիրը կնքեցին առայն, որ 2027 թվականից ի վեր, ոչ թե 27-ին հենց, այլ 27-ից ի վեր, մատակարարման ծավալները հասնել են 20 միլիարդի, որը եւս շատ ցածր տեսակարար կշիռունի եվրոպական սպառման մեջ։ Այսինքն, այս թվերը միայն համադրելով եվրոպական սպառման ցուցանիշների հետ մենք հասկանում ենք, որ պարզապես ադրբեջանական քարոշչական մեքենայի կողմից սա օգտագործվում է որպես տեղեկատվական աղմուկ ձևավորելու գործիք։ Հիմա ռուսական գազի հետ կապված այս տեղեկատվությունը շատ է շրջանառվում, որ ռուսական գազն է գալիս եւ հասնում ադրբեջանական ենթակառուցվածներով Թուրքիա։ Չգիտեմ, ոնքից ասած, բայց կարծում եմ, որ չէ, ինչու։ Որովհետև կան օբյեկտիվ ցուցանիշներ, հասկանում եք, կա գազի գազամուղի թողնակություն։ Թողնակությունը հարավային գազային միջանցքի լավագույն դեպքում կարող է կազմել 20 միլիարդ։ Հասկանում եք։ Հիմա ինչ է ստացվում Ադրբեջանը փաստորեն իր այդ մատակարարումը, որը գնահատվում է 10-11 արդեն, ապակայում 12 միլիարդ, հա, դնելու է մի կողմ եւ իրականացվի բացառապես ռուսական մատակարարումը այդ գործը։ Բնականաբար ոչ, առաջինը դա, եւ երկրորդը, անգամ եթե դա այդպես է, դա եվրոպական շուկան որևէ եղանակ չի ստեղծել։ Եթե այդ 11 միլիարդի օրինակ, հա, 22 թվականին մատակարված կեսը մատակարել է Ռուսաստանը 5 միլիարդի, հետևաբար դա ի՞նչ կասի։ Որևէ խնդիր չի ստեղծի, որևէ եղանակ չի փոխի եվրոպական էներգետիկ շուկան, հասկանում եք, սրա մասին է խոսքը։ Վերցնում ենք պարզապես սպառման ծավալները Եվրոպայի եւ գազամուղի թողունակությունը եւ ամեն ինչ դառնում է պարզ։ Պարոն Դավթյան, ԱՄՆ կոնգրեսի միջազգային հարաբերությունների կոմիտեներում լսումների ժամանակ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը հանդես է եկել անակնկալ հայտարարությամբ։ Նա ասել է, որ Ադրբեջանը պաշտպանության կարիք ունի, քանի որ երկար ձգվող սահման ունի Իրանի հետ, եւ Բլինքենը կոչ է արել չեղյալ հայտարարել ազատության աջակցության մասին օրենքի 907-րդ հոդվածի փոփոխությունը, որով արգելվում է Վաշինգտոնի անմիջական օգնությունը Ադրբեջանի։ Շատ հստակ ընդվորում ժամանակին Բայդենը այլ դիրքորոշում է ունեցել նույն այդ 907-րդ բանաձևի մասին եւ Ադրբեջանի օգնության մասին, բայց վերանայում են այդ քաղաքականությունը, կարծես Ադրբեջանը հիմա առավել քան կարևորվում է Միացյալ Նահանգների համար։ Սա կարող եք բացատրել ես համատեքստում Հայաստանը, հա, ինչ դիրքավորում ունի առհասարակ ու ինչով է զբաղվում, օրինակ մասնակցում է ժողովրդավարության համաժողովին եւ, այսպես ասած, հաճույքից, հա, լուր աշխարհի, թե տեսեք, ես մասնակցել եմ, Հայաստանը ժողովրդավարության բաստիոն է եւ մասնակցում է այդ համաժողովին, որը չգիտեմ ինչ է տալու կամ ինչ կարող է տալ առհասարակ։ Նախ եւ առաջ փաստենք, որ դա դեռևս հայտարարություն է Բլինքենի կողմից արված, թե վայո այն նշանակում է, որ որոշակի տրամադրություններ Միացյալ Նահանգներում փոխվում են կամ հստակեցվում են։ Բայց առայժմ դա հայտարարություն է եւ այդ նախաձեռնությունը դեռևս պետք է անցնի կոնգրեսով, իսկ կոնգրեսում ամեն ինչ այդքան էլ հեշտ չէ։ Այսինքն, որպեսզի այդ բանաձևը վերանայվի, պետք է առնվազն կոնգրեսի մեծամասնությունը քվեարկի դրա կողմ, իսկ կոնգրեսում, քանի որ արկա են հակակշիռ ուժեր,
ես չեմ կարծում, որ դա այդքան հեշտ կլինի ապահովել։ Եվ այո, կոնգրեսում կա բավական ակտիվ գործող հայկական լոբի։ Շնորհակալություն նրանց իրենց ակտիվ գործունեության համար։ Բայց գոնե հայտարարությունների մակարդակով սա շատ կարևոր ազդանշան է։ Սա մեկ։ Իհարկե սա անհրաժեշտ է Ամերիկայի Միացյալ Նահանգների համար, հաշվի առնելով, ինչպես դուք ճիշտ ասացիք, Ադրբեջանի կարևորության աճը։ Կարևորության աճը ինչով է պայմանավորված երկու հանգամանքներով։ Նախ եւ առաջ իհարկե հակաիրանական որոշակի պլազդարմ ձևավորելու համար Իրանի զսպումն ապահովելու նպատակով դեպի հարավային Կովկաս, որովհետև հաշվի առնելով Չինաստանի ակտիվությունը, ինչպես քիչ առաջ ասացի, մերձավոր արևելքում եւ մասնավորապես Իրանի հետ հարաբերություններում ակնհայտորեն Չինաստանը Իրանի միջոցով հենց փորձելու դիրքավորվել հարավային Կովկասում, դրան պետք է ստեղծել հակակշիռ եւ Ադրբեջանը այստեղ, քանի որ կապված է անգլոսաքսոնական կապիտալի հետ, շատ ուղիղ կերպով է կապված, ազդեցության լծակներ ընդեղ կան եւ Ադրբեջանը պետք է օգտագործի այդ հակակշիռը, տարածաշրջանային հակակշիռը ձևավորելու համար։ Երկրորդ, իհարկե, դա այս սցենարն է, որի մասին շատ են խոսում, ես դրան առանձնապես չեմ հավատում, դա հակառուսական պլազդարմ ձևավորելու կամ այն ամրապնդելու նուխված քայլեր են, այսպես կոչված երկրորդ ճակատ բացելու համար։ Ես չեմ կարծում, որ այսօր արևմուտքը պատրաստ է երկրորդ ճակատ բացել, որտեղ ինքը եւս գտնվում է բավականին ծանր ֆինանսատնտեսական եւ ռազմական վիճակում։ Բայց ինչ վերաբերում է այդ իրանական ուղղության, կարծում եմ նախ եւ առաջ նման ռետորաբանության հիմքում ընկած է հենց այս նպատակադրումը։ Եվ երրորդ բաղադրիչը, կրկին դրա մասին խոսեցինք եւս մեկ անգամ փաստենք, դա գազային գործոնն է։ Ու թեև կա ցածր թողունակություն, թեև Ադրբեջանը իրապես չի կարողանում դիվերսիֆիկացնել Եվրոպայի մատակարարումները, բայց այնուամենայնիվ հասկանում եք, կա ռեալ քաղաքականություն եւ կա աշխարհակաղաքական սիմվոլիկա։ Այդ սիմվոլիկան շատ հաճախ նույնիսկ շատ ավելի կարևոր է դառնում իրականությունը ձևավորելիս։ Եվ այս առումով իհարկե անհրաժեշտ է տարբեր կերպ աջակցել Ադրբեջանին, աջակցել Ադրբեջանի ռետորաբանությունը, առայն որ նրանք ԵՄ էներգետիկ դիվերսիֆիկացման համար մեր գործիքն են։ Ֆոնային հայտարարությունների կամ այդ սիմվոլիկաների մակարդակի չի, չգիտեմ գուցե որքանով դա կլինի, նույն Ադրբեջանը, ասենք Թուրքիայի գազային հաբում ինքը փորձում է մասնաճաշին ունենալ, շատ ռեալ քայլեր է կատարվում ամրապնդելու իր դիրքերը, ուզում եմ ասել, ուղղակի հայտարարությունների մակարդակով չէ։ Չէ, ես չեմ ասում, որ ուղի հայ, չէ, ես չասացի, որ ուղի պարզապես հայտարարություն է, բայց ես նշեցի հիմնական գործոնները, որոնք կարևոր են այստեղ ապահովելու համար Իրան, Ռուսաստան, գազի ոլորտում։ Ես նորից եմ ասում, քանի որ կա ցածր թողունակություն, Ադրբեջանը զբաղվում է այսպես կոչված էներգետիկ սեկյուրիտիզացիով, այսինքն այնինչ ունի իրականում պրակտիկորեն շատ փոքր նշանակություն, ուրջացնում է, դարձնում է անվտանգային նշանակության նախաձեռնություն եւ վաճառում է դա արտաքին աշխարհին, սրա մասին է խոսքը։ Հաբի խնդիրը սա լիովին այլ խնդիր է, շատ լավ է որ դուք սրա մասին հիշեցրիք, ուզում եմ սրա մասին եւս խոսել։ Հաբը թուրքական, դա այն նախաձեռնությունն է, որում համընկնում են բոլորի խաղացողների շահերը, եւ Իրանի, եւ Ռուսաստանի, և Ադրբեջանի, և գուցե Չինաստանի, որովհետև անկախ նրանից, թե ինչպես կհանգուցալուցվի ուկրաինական ճգնաժամը, պատժամիջոցները Ռուսաստանի նկատմամբ դեռևս երկար են լինելու, երկար են մնալու, ճիշտ է։ Ռուսաստանին բնականաբար անհրաժեշտ է ելքապահովել դեպի եվրոպական շուկա, որը 60-ական թվականներից ի վեր եղել է ռուսական գազի արտադրման գլխավոր ուղղությունը։ Ռուսաստան ներսում եւս կան տնտեսական խնդիրներ, այդ ռեզերվային ֆոնդն է այլևս սպառվում եւ անհրաժեշտ է նոր շուկա։ Ասում են դեպի Չինաստան արտահանումն ակտիվացան շատ լավ, բայց դրա համար պետք է նոր գազամուխ, Սիլա Սիբիրի 2-ը, որը մինչև 5 տարի պահանջում է ամբողջությամբ ավարտի հասնելու համար։ Իսկ պետք են կարճաժամկետ լուծումներ։ Հաբը կարող է ապահովել այդ կարճաժամկետ լուծումը, այսինքն Ռուսաստանը շրջանցելով արևմտյան պատժամիջոցները կարող է գազ արտահանել դեպի եվրոպական շուկա։ Նույնը վերաբերում է Իրանին, Իրանին եւս առավել քան համապատասխանում է Իրանի շահերին այս նախաձեռնությունը, որտեղ եւս ուղիղ են հարաբերություն չունենալով առևտուր անելու, էներգետիկ առևտուր իրականացնելու Եվրոպայի հետ, թուրքական գազային հաբի միջոցով կարող է դուրս գալ եվրոպական շուկա։ Այս առումով շատ է խոսվում այն մասին, որ Հայաստանը էստեղ կարող է որոշակի դերակատարում ունենալ իրանական գազը դեպի Եվրոպա արտահանելու մասին։ Գիտեք, այս խոսակցությունները 20 տարի ընթանում են։ Եթե 20 տարի առաջ կամ գուցե 10 տարի առաջ նույնիսկ այո, դա հավանական էր, այսօր արդեն ոչ, ինչու, որովհետև դետարքերը կարող են դրան անդրադառնալ։
ասում եք համաշխարհային գազի շուկան էլ տեղում կանգնած չեն փոխվում է։ Լույսի արագությամբ այո։ Շատ է փոխվում եւ այսօր արդեն ես քիչ առաջ ասացի, որ նա Ամերիկա Միացյալ Նահանգները ակտիվորեն սկսել են հեղուկացված գազ արտահանել։ Հեղուկացված բնական գազ, այդ հեղուկացված բնական գազը դա այն ռեսուրսն է, այն էներգակիրն է, որի պահանջարկը տարեկանաչում է 3.5-4%-ով եւ դա այն էներգակիրն է, որը արտահանելու փոխադրելու համար գազամուղերը անհրաժեշտ չեն։ Այն առավելապես իրականացվում է ծովային ճանապարհով, համապատասխան այդ լցանավերով, հեղուկացված գազի համար նախատեսված։ Իրան այսօր շատ ակտիվ տեմպերով կառուցում է իր հեղուկացված գազի նավատորմը։ Այդ նույնը անում է նաև Ռուսաստանի Դաշնությունը։ Որովհետև եւ սա նաև արձանագրված է Ռուսաստանի էներգետիկ եւ Իրանի էներգետիկ ռազմավարություններում, որ սա է հաջորդ այն առանցքային շուկան, որը պետք է այդ խաղացողները գրավեն։ Համաշխարհային էներգետիկ գործակալության կանխատեսումների համաձայն արդեն 2035 թվականից ի վեր այդ հեղուկացված գազը ունենալու է շատ ավելի կարևոր նշանակություն իր տեսակարակշով, քան նավթը։ Այդ առումով, որպեսզի իրանական գազի արտահանումը դեպի Եվրոպա իրականացվի, եթե անգամ Իրանը եւ Եվրոպան կան համաձայնության վերացնեն բոլոր պատժամիջոցները, դրա համար անհրաժեշտ է գազամուղ շատ լուրջ ենթակառուցվածքային լուծումներ Հայաստանով, Վրաստանով, այնուհետև Սև ձովի հատակով եւ Եվրոպա, ճիշտ այդ Ռումինիա կամ Բուլղարիան ավանդաբար դիտարկվում։ Այսօր հաշվի առնելով, որ կա լոգիստիկ շատ ավելի հեշտ լուծում, այսինքն Պարսից ծոցով, Բաբելմանդեպ, Սուեզի ջրանցք եւ միջերկրական ծով, սա շատ մեծ հնարավորություններ է ստեղծում այսօր Իրանի համար, եւ հաշվի առնելով կրկնում եմ, որ արկայնավ Թուրքիայի գործոնը եւ թուրքական հաբը անկախ ամեն ինչից իրականացվելու, այսինքն անկախ նրանից, թե ինչպես կավարտվեն նախագահական ընտրությունները մայիսի 14-ին, դա մեգա նախագիծ է, որը թուրքական խորքային պետություն, իսկ Թուրքիայում կա խորքային պետություն, իրականացնելու է։ Այնպես որ այստեղ մենք չնայած նշում են, որ հնարավորություններ այլևս սուղ են, դեդրումներ այդ ցավալով, ինչպես նախկինում խոստացել է Թուրքիայի ղեկավարությունը, չեն կարող անել այդ հաբի մեջ, դրա համար, այսպես ասած, ինչ որ մտածում են, բացում են։ Թուրքերը չեն ներդրումներ անում, կանեն ռուսները, կանի Իրանը, դե Ադրբեջանը, կանի, հա, կանի Ռուսաստանը, նայ ինչ չասեցիք ժողովրդավարության այդ համաժողովի Փաշինյանի մասնակցությունը, դրա ՕԳԳ-ն ո՞րն էր։ Չկա ՕԳԳ, որը տեսեք, ասենք ինչ տվեց մեզ, մեզ ոչինչ չտվեց, դուք տեսեք, դուք խոսում եք քաղաքական տնտեսական լրջագույն համաշխարհային շահերի ու վերադասավորումների մասին, այստեղ դրան հակադրվում է ինչ որ ժողովրդավարության բաստիոն, նույնիսկ ժողովրդավարության, այսպես ասած, ակունք երկրները ժողովրդավարությունը չեն խոսում, այո, որովհետև Արքին, երբ մենք խոսում ենք նոր աշխարհակարգի մասին, սա էլ է վերայմաստավորում, ժողովրդավարությունն էլ է վերայմաստավորում։ Բայց քանի որ այն մարդու մասին դուք խոսում եք ունի շատ ցածր կրթական ցենս եւ իրավիճակը, ներ Հայաստանի իրավիճակը փայլուն հասկանում է, այստեղ խնդիր չկա, երևի ամենալավ ինքն է հասկանում Հայաստանի իրավիճակը, հա, բայց արտաքին գեոքաղաքական այդ տեկտոնիկ իրավիճակները, քանի որ նա գրեթե չի պատկերացնում եւ չունի այն թիմը, որը կարող է նրան կոնսուլտացնել եւ տալ անհրաժեշտ տեղեկատվությունը, նրան թվում է, թե այդ 90-ական թվականների հռետորաբանությամբ, երբ ընթանում էր հետխորհրդային տրանսֆորմացիան եւ պետք էր ամեն քայլափոխի գործել մարդու իրավունքների եւ ժողովրդավարության մասին, դրա մասին խոսելով այսօր նա կարող է ինչ-որ բան վաճառել պոտենցիալ գործընկերներին արևմուտքում։ Սա է, նա ուրիշ այլ առաջարկ չունի, հասկանում եք, իմ տպավորությամբ այսօր գործող իշխանությունները Հայաստանի ընդհանրապես հետաքրքիր չեն որևէ մեկին արդեն։ Արևմուտքին էլ հետաքրքիր չեն նույնիսկ։ Մեծ հաշվով, այսինքն հիմա փաստ է ուղակի, որ իրենք են այդ պաշտոնները զբաղեցնում, թե չէ մեծ հաշվով իրենք մեզ էլ բան չեն տալիս, որովհետև ըստ էության որևէ բան չեն ավելացնում Հայաստանին, հա, որպես պետություն։ Կրկին սա զուտ 90-ականներին մնացած ռետորաբանություն է, որը այսօր անախրոնիկ բնույթ է կրում։ Բայց նրանք այլ բան չեն կարող առաջարկել, այլ բան չեն կարող վաճառել, մնում է դա։ Հետևաբար 18-ի հեղափոխությունը, տեսեք ինչ տեղ ասում, հեղաշարժումը, այո, 44-օրյա պատերազմը եւ այս խաղաղության համաձայնագիր կոչվածի իրական շահառուն ով է, որ աշխարհակահաղական կենտրոններն են։ Եվ ես նայում եմ մի շղթայի մեջ, հիմնվելով ռուսական այդ վերոնշյալ հայցակարգի վրա, արտաքին քաղաքականությանը, որը մի քանի օր առաջ
ընդունվեց դա անգլոսաքսոնական աշխարհն է, որը գործում է Թուրքիա եւ Ադրբեջանի միջոցով, Թուրքիայի միջոցով, Թուրքիան է գործում է Ադրբեջանի միջոցով։ Ադրբեջանը եւս ունի շատ լուրջագույն խնդիրներ պետականության հետ կապված եւ ներսում դա արդեն սկսել են հասկանալ առանձին մտավորականներ, որովհետեւ Թուրքիան եւս փորձում է իրականացնել Ադրբեջանի նկատմամբ գաղութականացման ծրագիր եւ մեծ հաշվով թույլ չի տալու ցանկացած պարագայում Ադրբեջանի զարգացումը։ Սա եւս մենք պետք է հստակ շատ հասկանանք, որովհետեւ շատ ավելի հարմար է ունենալ երկրորդական նշանակության գործընկերոջ, ավելի թույլ գործընկերոջ, չզարգացած գործընկերոջ, որի ներսում չլինի քաղաքական սոցիալական բարեփոխումների պահանջ, որպեսզի ապահովել այդ գործող էլիտայի շարունակական գոյությունը։ Շահառուն այնպես որ, եթե այսպես է, նայենք շատ համակարգված, ապա իհարկե անգլոսաքսերը, որոնք ունեն շատ ընդգծված շահեր Ադրբեջանում, տնտեսական շահեր, դրանք տրանսնացիոնալ կազմակերպություններն են Թուրքիայում, Թուրքիայում նաև իհարկե British Petroleum, իտալական կապիտալ Eni, որը այսօր փաստորեն ադրբեջանական նավթի համար մեկ ներգրողն է դարձել, եւ սա է պատճառը, որ իտալացիները մեծ երանդով ներդրումներ են իրականացնում Շուշիում, տարբեր ուրեմն տարածքներում, հանձնված տարածքներում։ Այսինքն այս արևմեծ ամբլոկը տրանսնացիոնալ ընկերություններ ավելի շատ շահագրգռված են այս խաղաղության պայմաններում, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ մերձավոր արևելքում իրավիճակը փոխվում է, այստեղ Իրանի միջոցով դիրքավորվում է, սկսել է դիրքավորվել Չինաստանը, եւ հաշվի առնելով նաեւ Թուրքիայի ներսում սպասվող որոշակի փոփոխություններ կապված ընտրությունների հետ, որտեղ Էրդողանի շանսերը հաղթելու կան իհարկե, բայց այդքան էլ բարձր չեն, եւ եթե նա պարտվի, ապա Թուրքիան գոնե տեսանելի ապագան կփոխի իր աշխարհակահաղական վեկտորը եւ օրակարգի բերվելու կրկին եվրոինտեգրման խնդիրը։ Սրա մասին արդեն խոսում է թուրքական օպոզիցիան։ Սա է պատճառը, որ Ադրբեջանը փորձում է արագացնել գործընթացը։ Հա, դրանով է։ Այո, միանշանակ բացառապես դրանով, որովհետև հասկանում որ այո, բոլոր կողմերից, որովհետև տեղի ունենում այնպիսի փոփոխություններ, որոնց վերջնական իրականացման պարագայում Ադրբեջանը կարող է պարզապես չհաստատել, չամրագրել, չամրապնդել այն ձեռքբերումները, որոնք նա ունեցավ պատերազմի արդյունքում խաղաղության պայմանագրի տեսքով։ Այդ գործընթացը ավելի կարող է երկարացվել։ Դա է պատճառը, որ լինելու են բազմաթիվ սահմանային միջադեպեր, լինելու է էսկալացիա, լինելու են միջազգային իրավունքի դիրույթում տարբեր հակահայկական նախաձեռնություններ, ինչպես վերջերս եղավ, չէ՞, Արցախի էներգետիկ ռեսուրսների, ջրային ռեսուրսների մասով եւ այլն։ Սա բանակցային գործընթացի շատ կարեւոր մարտավարություններից մեկն է, այսինքն գնում է որոշակի երկխոսություն կողմերի միջև, կողմերից մեկը կիրառում է հատուկ ուժային մեթոդներ, որպիսի էլ ավելի ամրապնդի դիրքերը այդ բանակցությունների մեջ եւ տվյալ դեպքում խաղաղության պայմանագրի կնքելու համար։ Դեստերցյան արդյունքներ արձանագրել է այդ հակառակորդի թշնամին տվյալ դեպքում, որտեղ առաջ խաղացումներ ունի, արդեն տեղ գյուղի եւ ԱՎՆ-ի արանքում են տեղակայվել եւ անդադ գալիս է։ Սա ունենալու շարունակական բնույթ եւ ցավոք սրտի Հայաստանի Հանրապետությունը որևէ կերպ դրան չի հակադրվելու, այսինքն որևէ հակակայլեր չեն իրականացվել։ Այսինքն նույնիսկ եթե հաշվում ենք Փաշինյանի կառավարության ժամանակաշրջանում 8000-ից ավել կիլոմետր տարածքի տարածքային կորուստ են ունեցել ոչ միայն Արցախում, այսինքն նույնիսկ 10000-ի հասնող, հա։ Այո, այլև Հայաստանի սուվերեն տարածքից։ Հիմա ձեր կարծիքով այդ խաղաղության պայմանագիրը կկնքի թե չէ, այսինքն ինչի համար, որ այսպես ասած նույնիսկ ձեր նշած անգլոսաքսոնական այդ շրջանակները, հիմա նաև, չգիտեմ, պանթուրանական ծրագրի շրջանակներում բերել են սրանց իշխանության Հայաստանում, կհասցնեն ավարտին հասցնել, թե դարձյալ պայմանավորված է նրանով, թե Ուկրաինայում ինչպես կավարտվի պատերազմը։ Դրանով եւս միջազգային հարաբերությունները դա մեկ ընդհանուր օրգանիզմ են, ճիշտ է։ Գիտեք, ես շատ եմ ուզում կարծել, որ չեն հասցնի։ Ինչու, որովհետեւ գիտեք, որ Ադրբեջանը նշում է, որ այս ապրիլին հենց եւ անցակետը պետք է տեղադրեն եւ պետք է պայմանագիրը կնքեն։ Ճնշում է գործադրում տեղեկատվական, ռոպագանդիստական ճնշում է դա դեռևս։ Ինչու՞, որովհետեւ պայմանագիրը պատրաստ է։ Բայց ինչու՞ ճնշում, դիմադրություն ցույց չեն տալիս, ճնշում։ Ճնշում է ոչ, այստեղ ճնշում է Հայաստանի։ Ճիշտ եք ասում, միանշանակ, բայց ես նկատում ճնշում ոչ թե Հայաստանի իշխանությունների վրա, այլ այն տարածաշրջանային շահառուների վրա, որոնց այդ պայմանագիրը ձեռք չի տալիս։ Ահա, հասկանում եք։ Պայմանագիրը պատրաստ է, ես կարծում եմ, դեռևս 20 թվականի
գիտեմ, նոյեմբեր կամ դեկտեմբեր ամսներին։ Վաղուց պետք եւ ես շատ լավ հիշում եմ, որ մենք նույնիսկ ստորագրել էինք։ Այո, այո, գրում ենք դրա մասին, խոսում ենք, Փաշինյան ինքը չէ հայտարարեց, կարծեմ 21 թվականի հունվարն էր, թե փետրվարն էր, որ առաջիկամ ստորագրվել էր այդ պայմանագիրը։ Իսկն ամեն ինչ տանում էր դրան, բայց հետո, քանի որ սկսվեց այդ ուկրաինական թնջուկը, սկսեցին ուժերը վերադասավորվել, մերձավոր արևելք, կենտրոնական Ասիան փոփոխություններ տեղի ունեցան եւ այլն։ Չինաստանը սկսեց ավելի իրեն ագրեսիվ դրսևորել, այսինքն գնալով հրաժարվում է իր փափուկ, բացառապես փափուկ գործելավոճից եւ սկսել է զբաղվել շատ լուրջ էքսպանսիոնիստական քաղաքականությամբ։ Ճնշումները շատ են այսօր Ադրբեջանի վրա, Թուրքիայի վրա։ Դրա համար ես չեմ կարծում, որ խաղաղության պայմանագրի կնքում այդքան հեշտ հարց է եւ անկեղծ ասած վստահ չեմ, որ ապրիլին, ինչպես Ալիևն է հայտարարում, այն կկնքվի։ Սպասենք մայիսի 14-ին ինչպես են ավարտվում ընտրությունները, դրանից շատ բան կախված կլինի իհարկե։ Թուրքիայի ընտրությունները։ Թուրքիայի ընտրություններից։ Զանգեզուրի միջանցքի մասին դուք տեսեք, Ալիևը պնդում է, Ալիևը ավելին Ադրբեջանը ներկայացնում է, թե ինչ ծրագրեր, ինչ ներդրումներ են արդեն իրականացնում, որ արդեն պատրաստ են գրեթե Հայաստանի իշխանությունները, ասում են մենք Զանգեզուրի միջանցք չենք քննարկել։ Կարող եք բացատրել, սա ինչ է, սա ինչ է։ Զանգեզուրի միջանցքը քննարկվում է 2020 թվականի պատերազմից անմիջապես հետո, սա գլխավոր օրակարգային հարցերից է եւ գլխավոր նպատակներից է Ադրբեջանի, սա չի կարող չքննարկվել, հա։ Բայց պարզապես որ քանի որ անհրաժեշտ է ներքին լսարանին որոշակի տեղեկատվական սնունդ տրամադրել, ասում են, որ չեն քննարկում։ Բայց կա այստեղ հետևալ խնդիրը. Զանգեզուրի միջանցքը իրականում դա այն միջանցքն է, որը այսօրվա դերությամբ բխում է նաև եվրոպացիների շահերից եւ դրա համար նրանք փորձելու են նաև այս առումով ճնշում գործադրել։ Այսինքն Շարլ Միշելը միայն Նոբելյան մրցանակի համար չի, հա, ջանքեր գործադրում։ Այո, ինչու՞, որովհետեւ կրկին ես պետք է տանեմ էներգետիկ դաշտ խնդիրը, որովհետեւ դե շատ տպավորություն չստեղծի, որ ես էներգետիկ դետերմինիզմով եմ տարապում, բայց քանի որ հենց էներգետիկա եւ տրանսպորտի շուրջը այսօրվա այս բոլոր գործընթացները տեղի ունենում, սա շատ կարեւոր է հասկանալու համար։ Ինչ առաջարկում Ադրբեջանը Եվրոպային, ասում են, ինձ աջակցեք Զանգեզուրի մասով։ Ես ոչ միայն պարզապես միջանց կապահովեմ տրանսպորտային, այլ կապահովեմ այնպիսի միջանցք, որով ես կարտահանեմ էլեկտրաէներգիա։ Ես այն դեպքում, որ Իրանը չունի, Ադրբեջանը չունի անհրաժեշտ գեներացիոն հզորություններ, չունի այդ հզորությունները, հասկանում եք։ Երկրորդը ասում է, որ մենք զարկ կտանք Անդրկասպյան գազամուղի կառուցմանը եւ թուրքմենական բնական գազը Ադրբեջանի տարածքով, այլևս ոչ թե հարավային գազային միջանցքով, որի մասին խոսեցինք, որը ունի շատ փոքր թողունակություն, այլ նոր Զանգեզուրյան, այսպես կոչված միջանցքով կարտահանենք դեպի արևմուտք եւ դիվերսիֆիկացնենք իրապես, կտարատեսակացնենք ԵՄ-ի էներգետիկ անվտանգությունը։ Սա այն ինչ առաջարկում, ինչ վաճառում է այսօր Ալիևը եվրոպացիներին։ Եվ եվրոպացիները այստեղ որևէ անվտանգային խնդիր չեն տեսնում։ Պարոն Դավթյան, որ չունենք էներգետիկայի նախարարություն, բա այս, հա, այս աշխարհակահաղական ամենակարևոր թեմայի շուրջ նախարարությունը, թեմայի մասին նախարարությունը փակեցին։ Ո՞վ է կոորդինացնում։ Նաև կարող եք բացատրել, ինչու գնաց ատոմակայան։ Ուղղակի այդ կասկաներով, որ վրան գրած ՀՀ վարչապետ լուսանկարվելու, թե ինչ նպատակով, ու մեր ինչ ցույց տալիս, հա, ու մեր մեսիջը ուղված։ Առաջին հարցի մասով, նախարարությունները գերատեսչությունները արտացոլում են գործող կառավարության առաջնահերթությունները, ճիշտ է։ Եթե դու վերասնում ես էներգետիկայի նախարարությունը, ուշադրություն դարձեք, տրանսպորտի նախարարությունը ևս չունենք։ Ճիշտ է, մշակույթի նախարարությունը, գյուղը, գյուղնախարարությունը, այո, ու 4 վարոս Սփյուռքի, Սփյուռքի ևս, այո, կապը խզված է ամբողջությամբ, այո։ Սա նշանակում է, որ այս ուղղությունները դառնում են երկրորդական, երրորդական։ Ինչոր փոխնախարարների, վարչությունների մակարդակով են կարգավորում, որոնք զբաղվում են բացառապես հարցի տեխնիկական կողմով, որովը մեկը չի զբաղվում այսօր Հայաստանի էներգետիկ ռազմավարությամբ։ Հաստատել են, այդքան ասացինք տարիներ շարունակ, որ Հայաստանին պետք է էներգետիկ անվտանգության դոկտրին, վերջին անգամ հաստատվել է 11 թվականին եւ մի փոքր խմբագրել են 13 թվականին, դրանից հետո չի եղել։ Որոշեցին վերջը առաջարկել մի նախագիծ եւ 21 թվականին ընդունեցին, բայց դա ոչ թե դոկտրին է, այլ պարզապես էներգետիկայի զարգացման ճանապարհային քարտեզ, այսինքն սա դիտարկում են որպես պարզապես, չգիտեմ, մսամթերքի արտադրության ինչ-որ ոլորտ, հա, մեծ հաշվով, այսինքն բացառապես կոմերցիոն դիրույթում։ Իհարկե անհրաժեշտ է ինստիտուտ, պետական ինստիտուտ, որը ամբողջությամբ կվերահսկի այս ոլորտը։ Ո՞վ է այսօր իրականացնում փոխնախարար,
ca տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարությունը, դա փոխնախարար, որը կոորդինացնում է արտի տեխնիկական կողմը։ Ինչու եկավ ատոմակայան։ Ահա, խավար հարցես, շատ եմ մտածել դրա մասին, ճիշտն ասած, եւ մի փոքր պետք է հարցը տանեմ կրկին ռոպագանդայի դաշտ։ Որտեվ ռեալ ՕԳԳ-ը այստեղ մենք չենք տեսնում, ճիշտ է։ Ինչ մասին է խոսքը։ Տեսեք, այդ այցին նախորդեց Ադրբեջանի մարդու իրավունքների պաշտպանի շատ կորշտ հայտարարությունը, առայն որ հայկական ատոմակայանի հետագա շահագործումը խնդիրներ է ստեղծում տարածաշրջանի համար, էկոլոգիական անվտանգության, առողջության համար։ Բայց մենք այդպեսի խնդիր չունենք, չէ՞։ Մենք արդիականացրել էինք, ՄԱԳԱՏԵ-ն հաստատել էր, ասինքն ու ի՞նչ։ Եական չի։ Հայտարարեց։ Եական չի, հայտարարեց։ Ճիշտ է, վաղուց է հայտարարում։ 94-95 թվականից ի վեր, երբ վերաշահագործվեց ատոմականի երկրորդ էներգաբլոկը, թուրքերն ու ադրբեջացիները շատ համառորեն զարգացնում են դիսկուրսը, որ հայկական ատոմակայանը վտանգ է իրենից ներկայացնում տարածաշրջանի համար։ Անգամ թուրքերը պարբերաբար ինֆորմացիա են հրապարակում այն մասին, որ սահմանամերձ գոտում, այնտեղ օրինակ Իգդիրում, այնտեղ տարբեր գյուղերում եւ այլն երեխաները ինչ որ անոմալիաներով են ծնվում, այնտեղ օնկոլոգիան է շատ տարածված, հիվանդությունները եւ այլն, հա։ Սա շատ տարածվում էր, ամեն միջև ՄԱԿ-ը էին հասցրել անգամ այս խոսույթը ադրբեջանցիները եւ թուրքերը։ Հիմա եւս սա վերահաստատում է։ Թեև պետք է հիշեցնենք, որ 2020 թվականի հուլիսյան դեպքերի ժամանակ, եթե հիշում եք, Ադրբեջանը հայտարարեց, որ կհրթիռակոծի հայկական ատոմակայանը։ Հիշում եք, այսինքն այն ժամանակ չէին մտածում էկոլոգիական ռիսկերի մասին։ Դրանից անմիջապես հետո, եթե չեմ սխալվում, 1 կամ 2 օր անց Փաշինյանը իր թիմով այցելում է ատոմակայան։ Ճիշտ է, հենց այդ հայտարարությունից հետո։ Ես քանի որ ներքին տեղեկատվություն չունեմ, թե այդ այցի նպատակը ո՞րն էր, որովհետև դե մոդեռնիզացիան եղել էր արդեն, վերաշահագործվել է ատոմակայան այն ժամանակ դներ, ճիշտ է, երբ որ երբ որ արդեն այդ ավարտին էին հասցվում աշխատանքները, որպես այսինքն աշխատանքը օրինակ ընդունեի, չէ՞, եւ այլն։ Գնաց հենց հիմա, ինչու, որպեսի չեմ բացառում, որ ուշադրությունը հանրության կենտրոնացին հենց այդ հայտարարության վրա, որովհետև ադրբեջանական հայտարարության վրա։ Հասկանում եք, սա հոգեբանական օպերացիա է, որի պայմաններում մենք ապրում ենք, հասարակության դեմ ուղղված։ Իրենց գործունեությունը ամեն ինչ ուղղված է քարոշչությունը նրա վրա, այ տեսեք, մենք ուրիշ ճար չունենք, մենք պետքա գնանք այս զիջումներին, մենք պետքա գնանք, որովհետև սենց մենք շատ թույլ ենք, մենք վատ ենք, մենք չենք կարող, անկարող ենք, հա, դեստրուկտիվ։ Այսինքն ամբողջ ինչ անում են դրան է ուղղված, հա։ Նախ եւ առաջ խարխլվում է հասարակական մտածողությունը, հասկանուք, պատկերացումները մեր պետության մասին, ապագայի մասին եւ այլն, դրանից է սկսվում ամեն ինչ։ Այս դիտում եթե հարցերը լուծեն, ամեն ինչ կլինի շատ ավելի լավ։ Մեր խնդիրը ինձ էստեղ է գտնվում։ Եվ մենք այո, 18 թվականից ի վեր ապրում ենք ֆանտաստիկ, աներևակայելի մի հոգեբանական օպերացիայի պայմաններում։ Ես այդպես եմ անկարում իրականացնում, որը մեր հանդեպ կիրառվում է։ Գնալով այնտեղ 2 օր անց ադրբեջանական այդ հայտարարությունից հետո, իսկ ադրբեջանցիները, քանի որ ունեն շատ լուրջ ազդեցություն մեդիադաշտում, ռուսաստանյան մեդիադաշտում, եվրոպական, եւ այնպես շատ մեծ տարածում գտավ։ Ես մոնիթորինգ եմ արել հատուկ դրա մասով, հա։ Շատ մեծ տարածում գտավ։ Նա գնում է այնտեղ, եւ անգամ եթե նա գնար եւ խոսեր, օրինակ, այն մասին, որ ատոմակայանը պետք է շահագործվի, որ մենք պետք է ունենանք խաղաղ ատոմի զարգացման երկարաժամկետ ծրագիր, միևնույնն է, քանի որ կա մեծ տեղեկատվական առիթ, դու գնում ես այնտեղ նմանատիպ գրառումով, հա, քո այդ սաղավարտի վրա, դու ամրապնդում ես տեղը, ես չպետք է որ ձեզ պատմեմ դրա մասին, տեղեկատվական դաշտում ընդգծում ես, այո, ընդգծում ես դրա արկայությունը, այդ խնդրի արկայությունը, հասկանում եք, որովհետև մեծ հաշվով եկեք չմոռանանք, որ 18 թվականի երբ նրանք եկան իշխանության, Փաշինյանը ինչ հայտարարեց իր հերթական ուղիղ եթերներից մեկում, ժամանակ շատ էր չէր սիրում ուղիղ եթերներան, ասաց ատոմականում կա 500 ավելնորդ հաստիկ, որը պետք է կրճատենք, այն ժամանակ ատոմականի տնօրենը շատ կոշտ արձագանքեց, բովանդակությունը շատ պարզեցված, ասեմ, հետեւյալն էր, որ մի մտեք այն ոլորտ, որ դուք չեք տիրապետում, չեք հասկանում, որտեղ ատոմականը դա շատ բարդ տեխնոլոգիական օբյեկտ է, այնտեղ հստակ մեթոդաբանությամբ է ձևավորվում հաստիկակազմը, որը ժամանակ անց հեռացվեց աշխատանքից եւ ԱԾ-ը նախքին տնօրենը նշանակվեց ատոմականի տնօրեն, ճիշտ է։ Սա մեկ։ Երկրորդը 2020 թվականի հունիս ամսին խզվում է պայմանագիրը Ռուսաստանի Դաշնության հետ, այդ վարկի տրամադրման մասով մնացորդ էր արկա 107 միլիոն դոլարի չափով։ Ռուսաստանի Հանրապետությունը որոշեց դրանից հրաժարվել, որովհետև դրանից առաջ USAID-ին, ամերիկյան այդ առաքելությունը հայտնի, հա, մշակել էր Հայաստանի էներգետիկայի զարգացման երկարաժամկետ պլան,
minimal ծախսելով մինչև 2036 թվական։ Եվ այն ժամանակ Ավինյանն էր փոխ վարչապետը, ներկա էր այդ պրեզենտացիային այդ USAID-ի զեկույցի եւ հայտարարեց դրանից հետո, որ այդ զեկույցը ընկնելու է մեր էներգետիկ քաղաքականության զարգացման հիմքում։ Զեկույցում ինչ է նշված, որ ատոմակայանը իրականում չունի այն կարևոր առանցքային նշանակությունը մեր էներգետիկ անվտանգության համար, որը կարող է ունենալ նկարևային էներգետիկան, հողմային եւ այլն եւ այլն։ Հա? Այսինքն ձևավորվեց այսպես կոչած հակամիջուկային դիսկուրս։ Այն իրականացվում է բավականին հմտորեն այս իշխանությունների կողմից, եւ հենց դրա շրջանակներում խզվում է պայմանագիրը Ռուսաստանի հետ։ Դրանով իսկ հայ-ռուսական միջուկային երկխոսությունը տեղափոխվում է ռազմավարական, գեոքաղաքական տիրույթից տեխնիկական տիրույթ։ Պատերազմից հետո, քանի որ Ռուսաստանի ազդեցությունը գնալով վերականգնվեց նորից այստեղ, եւ ազդեցությունը ավելացավ, Ռոսատոմը հայտարարեց, որ պատրաստ է դիտարկել ապրիլի երկարաժամկետ ծրագիր, այսօր առաջարկել են արշտեն նոր ատոմակայանի կառուցման ծրագիր 1000-1200 մեգավատ հզորությամբ։ Դե տեսնենք, թե հայտարարությունից են կողմդա կգնա թե ոչ։ Բայց այն, որ այդ հակամիջուկային դիսկուրսը այս իշխանությունները մշտապես տարածել են, սա ակնհայտ է։ Եվ գիտեք խնդիրը ինչու՞ է, մեծ գեոքաղաքական նպատակը սրա ինչու՞։ Դե ատոմակայանը դա ազգային անվտանգության հենասյուներից է, որովհետև Հայաստանը Հարավային Կովկասի միակ պետությունն է, ով զարգացնում է խաղաղ ատոմ։ Դե դրա համար է մեր անհանգստությունը, թե սա ինչի գնաց այնտեղ։ Ես այդպես եմ անցնում։ Պարոն Դավթյան, բազմիցս առիթ ենք ունեցել զրուցելու, եւ դուք նշում էիք, որ վտանգը մեծ է, որ Հայաստանը կարող է դառնալ քվազի պետություն, վերածվել քվազի պետության։ Հիմա մենք տեսնում ենք, որ խոսում եք աշխարհակաղական այն process-ներից, այն տենդենսներից, տնտեսական, էներգետիկ, քաղաքական, անվտանգային հարցեր են այդ գալիս։ Հայաստանը այդ ամենից դուրս է, ինչպես ասում են, ընդունվածի ասել, կարծես գլոբուսից դուրս լինի։ Եվ երբ որ անվտանգային համակարգերը թույլացրել են հետևողականորեն այս տարիների ընթացքում բանակը կազմակերպել են, դաշնակցային հարաբերությունները բոլոր երկրների հետ կամ գործընկերային հարաբերությունները վնասել են, խաթարել են, ընդ որում հաշվի առնելով նաև այն վտանգները, որ Հայաստանը այդ ապաշրջափակում, թեև ասում են ապաշրջափակում, բայց իրականում մենք լրջագույն շրջափակման խնդիրներ ենք ունենալու, մենք ունենք այսպիսի իշխանություն, որը, չգիտեմ, կակաչ է տնկում, թքում է քաղաքացու վրա, լուսանկարները տարբեր հրապարակում, չգիտեմ, պերաշկի է ուտում է սա։ Հարցը այն չի, որ մենք հասկանում ենք քարոշչական ինչ նպատակներ ունեն, որ եւ իրականում նույնիսկ արհամարում ու վիրավորանք են հասցնում իրենց էլեկտորատին, բայց մենք հիմա ինչ անենք։ Դուք մի քանի բառով համառոտ քաղաքացուն կարող եք բացատրել, մենք դուրս մնալով այս process-ներից, մենք ինչ իրավիճակի առաջ ենք կանգնելու եւ ինչպես կարող ենք կանգնեցնել այս process-ը, որովհետեւ մենք ընդհանրապես այսպիսով դառնալու ենք ընդհանրապես տրանզիտ տարածք, հա, այսպես ասած մայրուղի, այսպես կոպիտ է, բայց հա դա ենք դառնում։ Այո, քվազի պետության մասով։ Ահա։ Մեծ հաշվով արդեն վերածվել ենք քվազի պետության։ Ճիշտ է, օբյեկտիվ լինելու համար պետք է ասեմ, որ սա բնորոշ է ոչ միայն Հայաստանին, մեծ հաշվով հետ խորտային տարածքի գրեթե բոլոր պետությունները չհաշված։ Ռուսաստանի Դաշնությունը, գուցե ասեմ Ղազախստանը, պետական ինստիտուտների արդյունավետության մասով, ինքնիշխանության մասով մեծ հաշվով իրական պետություններ չեն։ Մատերի վրա հաշված պետություններ կան իրականում աշխարհում, որոնք մենք կարող ենք դիտարկել պետության դասական իմաստով։ Այստեղ մենք եւս ունենք խնդիր, բայց մեր խնդիրը շատ ավելի խորքային է, քան այդ մնացալ բոլոր պետություններին է։ Ինչու, որովհետև երկրի ներսում այսօր մենք տեսնում ենք, որ չկա քաղաքական գործընթաց։ Եվ կարծես թե այդ քաղաքական գործընթացի պահանջարկը կա հանրության կողմից։ Այդ աշխարհակաղակական լեզվով ասած պասիոնառությունը կա, երում է, բայց այն չի ստանում ինչ որ ինստիտուցիոնալ շրջանակներ։ Այդ սրա վրա է, որ պետք է մենք աշխատենք։ Աշխատելու համար ինչ է պետք։ Շատ է խոսվում այսօր այն մասին, երբ ես էլ ինչ որ եւ ունեք ուսանողների հետ շփման ժամանակ, ասում են, որ ինչ քայլերն են մեզ պետք, երկարաժամկետ ասում են, եւ արդարացիորեն ասում են, որ ժամանակ չունենք, մենք ժամանակ չունենաց արդեն։ Եկել են հասել են մեր տները, չէ՞։ Իմ մտածումին փոքր այլ է։ Այո, օբյեկտիվորեն ժամանակ չկա, բայց հաշվի առնելով, որ քաղաքականությունը չունի ավարտ, քաղաքականությունը անվերջ process է, մենք պետք է այսօր մտածենք մեգանախագիծ ձևավորելու համար, հայկական մեգանախագիծ ձևավորելու համար։ Պոտենցիալը անշուշտ ունենք,
կադրային, մասնագիտական եւ այլը մնում է այդ ամենը սինխրոնիզացնել եւ վերել հասնել մեկ կետին, չէ՞ դրա համար անհրաժեշտ։ Ես կարծում եմ, որ համար մեկ խնդիրը, որ մենք մեր համար պետք է լուծենք, որպես պետություն կայանալու համար, դա հասկանալն է, թե ընդհանրապես ինչ էինս ներկայացնում Հայաստանում բնակվող հասարակությունը, մեր հասարակությունը։ Մենք ունենք շատ մակերեսային պատկերասում մեր հասարակության մասին։ Այն, որ մեր հասարակության մեծ մասը շատ չեզոք է տրամադրված գործող քաղաքական գործընթացների վերաբերյալ, իրավիճակի վերաբերյալ, սա շատ վտանգավոր է, որտեղ հակառակը պետք է տեղի ունենա։ Եվ ինչով է սա պայմանավորված։ Ինչու մենք ունենք մի իրավիճակ, որ բնակչության 50%-ը, պայմանական ասած, ես չունեմ այդ վերջնական թվերը, նեյտրալ է տրամադրված բոլոր քաղաքական ուժերի նկատմամբ եւ ապրում է կարծես թե այնպես, որ իրեն դա չի վերաբերում։ Սա խորը քաղաքական եւ հոգեբանական խնդիր եւ լուրջ վերլուծություն է պահանջում։ Մենք պետք է հասկանանք մեր հասարակությունը որպես սոցիոհամակարգ։ Ավելի ճիշտ էսպես ասեմ, 65% եւ ավելի նույնիսկ այդ դժգո հատված կա, բայց որը նաեւ կողնորոշում չունի, նախապատվություն չի տալիս, հա, որևէ բանին։ Ընդ որում հիմա պատմական կարելի ասել մինիմումի է հասած այս իշխանությունների վարկա նիշը, եւ դրանով է պայմանավորված այն, որ իրենք կտրուկ ինչ որ քայլերի են գնում, շատ իրենք շատ լավ հասկանում են, որ ըստ էության իրենք իշխանություն չունեն։ Այո։ Տեսեք, եթե իրավիճակը ճգնաժամային չէ, ապա նորմալ է, որ բնակչության կեսը կամ մի բան էլ ավելի նեյտրալ են տրամադրված։ Սա քաղ տեխնոլոգիաների գլխավոր օրենքներից մեկն է։ Կա հասկայական զանգված, որը կողմնորոշված չէ, կրկնում եմ, ոչ ճգնաժամային իրավիճակում, եւ դրա համար է մղվում հիմնական քաղաքական պայքարը։ Բայց երբ դու այն վիճակում ես, որում հայտնվել ենք այսօր Հայաստանի Հանրապետության, որտեղ Հայաստանը ասում է, քաղաքացի դա նորմալ չէ, եւ մենք սա պետք է հասկանանք նախ եւ առաջ։ Դրա համար եմ ասում, որպես սոցիոհամակարգ մենք ունենք պատկերացում Հայաստանի Հանրապետության հասարակության վերաբերյալ։ Սա առաջին խնդիրն է։ Երկրորդ, ինչի մասին դուք իդեպ ասացիք, որ պատմական անկում են, հա, արձանագրել նրանց վարկանիշը, դա նորմալ է, եւ դա այդպես էլ պետք է լինի հաշվի առնելով իրողությունները, բայց մի բան պետք է հստակ հասկանանք։ Սա չի կարող այսօր տրանսֆորմացվել իշխանափոխության, այսինքն մենք չունենք այնպիսի զարգացած քաղաքական եւ ժողովրդավարական ինստիտուտներ, որտիսի մարդկանց դժգոհությունը կամ վարկանիշի անկումը քաղաքական գործի հանգեստ նրան, որ նա հրաժարական տա կամ արտահայտություններ անցկացնի։ Դրա մասին է խոսքը։ Բոլորը հասկանում են, որ սրանք իշխանության հանձնողը չեն, հրաժարական գրողը չեն ընդհանրապես։ Հետևաբար դիսկուրսը հենց այն մասին է, որ ընտրություններով հասկանում են, չեն կարողանալու, եւ շատերը առաջարկում են, որ նույն հեղափոխական ճանապարով այս իշխանություններին հեռացնել, ուրիշ ճանապար չեն տեսնում շատերը, որովհետեւ տեսնում եք, սա ի՞նչ սահմանադրություն է, եթե սահմանադրական դատարանն են, հա, այսպես ասած, ավիրում, կազմակերպում, ի՞նչի մասին է խոսքը, օրենք, բան։ Այո, այսինքն տեսեք, առաջինը սա ենք հասկանում, մեր հասարակության իրական սպասելիքները եւ ով ինչ է պատրաստ, ով ինչ է ցանկանում, ինչ հասարակական իրական շերտեր մենք ունենք, սա մեկ։ Երկրորդ հարցը, որը մենք պետք է լուծենք, այն մտավորելի տան, որը պետք է ձևավորվի, հա, այս օրակարգի շուրջ իմ կարծիքով, ես ընդհանրապես դեղատոմս եմ առաջարկում, որի ռեսուրսները ես անձամբ չունեմ։ Երկրորդ շերտում ապահովի մեր ազգային գույքագրումը, այսպես ասած, հասկանալու համար, թե ինչ է հայկական ազգային շահը։ Խոշոր պետություններ, լուրջ պետություններ իրենց ազգային շահը սահմանելու համար տասնամյակներ են աշխատում։ Լուրջագույն ուղեղային կենտրոններ են աշխատում, ուժային կառույցներ են դրա շուրջ աշխատում։ Մենք պետք է շատ արագացված տեմպով սա կարողանանք սահմանել, որտեղ չկա վերջնականապես հստակեցված հայկական ազգային շահ։ Կա ինչ-որ անհասկանալի հայրենասիրություն, շատ հաճախ, հա, որը չունի ռացիոնալ տար իր մեջ։ Իսկ մենք պետք է հայրենասեր քաղաքացի, ոչ թե հայրենասեր մարդ, այլ հայրենասեր քաղաքացի, ով կհասկանա իր պարտականությունները պետության նկատմամբ եւ ավելի պատասխանատու կերպով կմոտենա պետությանը։ Սա երկրորդ շերտն է։ Երրորդ շերտը արդեն ոլորտային քաղաքականությունների մշակումն է, այստեղ որոշակի առանձնահատկություններ կարող են առանձնացնել, իմ համար անձամբ դա իհարկե կրթական համակարգն է։ Հա, որտեվ կրթությունը ընկած անվտանգության ապահովման հիմքում։ Շատերը կասեն տնտեսությունն է, տեխնոլոգիաներն են, ոչ եւ միանշանակ ոչ։ Եվ սկսել տարական դպրոցից։ Եվ մի բան էլ ասեմ, ուսը շատերին թվա որ շատ լոկալ խնդրի մասին եմ խոսում, բայց իմ համար այն շատ կարևոր նշանակությունով գնալով դրանում համոզվում եմ։ Մեր դպրոցը այսօր չի դաստիարակում քաղաքացու։
ինչպես է դա պետք անել։ Նա կարող են դաստիարակել լավ, շատ գրագետ երեխաների, բարոյական հայրենասեր եւ այլն, բայց չեն դաստիարակում քաղաքացի, պետական մտածողությամբ։ Այս առումով անհրաժեշտ է էապես մոդեռնիզացնել հասարակագիտության առարկայի դասավանդում, որպեսզի երեխան դպրոցը ավարտելով հասկանա ինչ է պետությունը, ինչ ազգային ժողովը, ինչ է կառավարությունը, ինչ անվտանգություն, ինչ ինքնիշխանությունը եւ այլն, այս պատկերացումները մեր հասարակության մի ստվար զանգված չունեն։ Սա հասարակագիտական առարկա։ Ես այստեղ իրականում իսրայելական մոդելն եմ կրկնում այս մասով մասնավորապես, հեծանիվ հորինել պետքի։ Այսինքն մշակում են արդեն ոլորտային քաղաքականությունները, կրթություն, տնտեսություն, տեխնոլոգիաներ, արտաքին քաղաքականություն բնականաբար։ Չորրորդ շերտում արդեն իրականացվում է այս ամենի տեղեկատվական ամփոփում, այստեղ գործի ընդդրվում արդեն սոցիալական հոգեբաներ, քաղտեխնոլոգներ, լրագրողներ եւ այլն, եւ մշակում են այն, ինչ մենք անվանում ենք հանրային դիսկուրս։ Այդ ամենը պետք է ունենա հստակ տեղեկատվական չափում։ Ընդհանրապես ճիշտ եք անում, բայց մինչեւ այս իշխանությունների ինչ ճանապարհ է, Տիկին Սերենյան, ցանկացած հարց, որը դուք կարող եք հիմա բարձրացնել, ասել ինչ անել, ես կասեմ հեռացնել իշխանություններին, հետո խոսենք մասնագիտորեն։ Հա։ Ցանկացած հարց ունի այդ լուծում, բացառապես այդ լուծում։ Իշխանությունների հեռացման ճանապարհով մենք կարող ենք լուծել ցանկացած անգամ նաև մասնագիտական հարց։ Ձեր նշածը կարող է զուգահեռ process լինի, եւ ես տեսնում եմ, որ մասնագիտական որոշ շրջանակների մոտ բյուրեղացման ինչ որ ժամանակաշրջան է, քննարկումներ են տեղի ունենում, եւ անկեղծ ասած ինձ համար դա շատ կարեւոր process է։ Այո։ Հասարակության տարբեր շերտերի մոտ այդ միավորումները, այդ դիսկուրսները գուցե ոչ հրապարակային, բայց տեղի է ունենում։ Այդ բյուրեղացումը շատ անհրաժեշտ է, ես եմ դա նկատում, եւ ի դեպ այն գուցե ոչ այնքան արկայ քաղաքական դաշտում բյուրեղացումը դեռևս չկա, բայց օրինակ փորձագիտական դաշտում դա շատ կարևոր է, որտեղ փորձագետները որպես կարծիք ձևավորող սուբյեկտներ, նրանց ազդեցությունը պետք է չափազանց բարձր լինի։ Այստեղ բյուրեղացում ես եւս շատ հստակ տեսնում եմ մասնավորապես մի այնպիսի գործընթաց, երբ առանձին մարդիկ, որոնք իրականացել են բազմաթիվ լուրջ հետազոտություններ, այլ ոչ թե պարզապես Facebook-ում են որպես փորձագետ կայացել, եկել են եւ իրենց արդեն արդյունքները հետազոտական կիսվում են հասարակության հետ, հենց այդպիսի մարդիկ են մեզ պետք։ Այստեղ զտումը եւս անհրաժեշտ եւ կարծում եմ մեդիայի դերը այստեղ շատ կարեւոր է։ Այս ամենի ֆոնին, երբ որ ներկայացրեցիք մենք մի քիչ հեռվից եկան ավելի գլոբալ պատկերացնելու համար ինչ է տեղի ունենում աշխարհում եւ տարածաշրջանում, ինձ հետաքրքիր է այս դիսկուրսը, հա, արևմտամետների եւ ռուսամետների եւ Հայաստանի իշխանությունների այս մի քանի աթոռի վրա նստելու քաղաքականությունը, որովհետեւ սա կարող է, երբ որ դուք նշում եք այդ տարբեր աշխարհակաղակական կենտրոնների ստեղծման վերաձևումների, վերադասավորության նոր ճարտարապետության մասին, Հայաստանի իշխանությունները կարող են մի այնպիսի փորձանքի մեջ մտցնել Հայաստանը, որովհետեւ ոչ կարողանում են կողմնորոշվել, հա, ի վերջո ո՞ր ուղությամբ են գնում, երկիրը ինչ արտաքին քաղաքականության վեկտոր է ընտրում, որովհետև իրենց չափորոշիչը ընտրության նախապայմանը այն է, թե ով Նիկոլ Փաշինյանին անձնական անվտանգության երաշխիք կտա։ Այսպես ասած, դիսկուրսը իր աշխարհակաղակական կողմնորոշումը սկսվում, ավարտվում է այդ հարցով. ով կտա, որ ինքը հանկարծ Սահակաշվիլու կամ Նավալնու կամ նմանատիպ, հա, գործիչների օրը չընկնի։ Հիմա այս դիսկուրսը ինչքանով է վտանգավոր, եւ արդյոք Հայաստանը ո՞ր կողմ պետք է կողմնորոշվի։ Դուք խոսեցիք եվրասիական պլատֆորմի ձևավորման, աշխարհակաղակական կենտրոնի մեծ մերձավոր արևելքի, հա, ձևավորման մասին խոսեցիք, այս Ռուսաստանը Ուկրաինայից հետո կարող է իր ուժերը ոչ միայն ամրապնդել, այլ ավելի ընդլայնել։ Հայաստանը ինչպես պիտի դիրքավորվի։ Դիսկուրսները շատ տարբեր կարող են լինել, կարող են լինել պրոարևմտյան, կարող են լինել պրոռուսական, կարող են լինել պրո, բայց դա ներարկվում է, չէ՞, կոնկրետ։ Ներարկվում է, այո, բայց հիմքում մենք պետք է դիտարկենք աշխարհակաղակականություն, իսկ աշխարհակաղակականությունը ավանդական, բացի դրանից, որ շահ է աշխարհակաղակականությունը իր դասական ավանդական իմաստով, իր արմատներով դա բնական գիտություն է մեծ հաշվում, հա։ Եվ կան բնական աշխարհակաղակական ազդեցության գոտիներ։ Այս առումով Հայաստանը եւ Հարավային Կովկասը առհասարակ դա մի տարածաշրջան է եւ մի սուբյեկտ է,
որը պետք է ամբողջությամբ տեղավորվի հենց այս վերոնշյալ եվրասիական պլատֆորմի մեջ։ Սա ուրիշ տարբերակ չկա պարզապես հասկանում եք։ Դուք նկատի ունեք աշխարհագրության մեզ բաժին հասած, հա, երբ որ ասում եք բնականորեն աշխարհագրություն, բնություն, կլիմա, քաղաքակրթություն, քաղաքակրթություն, որ այդ ամեն ինչ համփոփում է ի վերջո, հա։ Մենք այդ տարածության, այդ աշխարհակաղակական, այդ տարածության մաս են կազմում, մենք չենք կարող այլ ինչ որ վեկտոր ընտրել, եթե ընտրենք, դա հանգեցնելու է շատ լուրջ կոլապսի։ Վրաստանն էլ ընտրեց ժամանակին։ Տեսակ հիմ, տեսնում եք հիմա ինչ փոփոխություններ է տեղի ունենում այնտեղ։ Անկամ մարդկանց մտածողության մակարդակով։ Այնտես որ ես կարծում եմ, որ սա է միակողին, եւ այստեղ իհարկե ձևավորել կոմպետենտ իշխանություններ, որոնք հավասարապես կկարողանան երկխոսել Ռուսաստանի եւ հատկապես Ռուսաստանի, Չինաստանի հետ եւ Իրանի, այս երեք ուղությունները, որոնք Ռուսաստան, Չինաստան, Իրան, որոնք հանդիսանելու են այդ մեծ եվրասիական գեոքաղաքական տարածության գլխավոր խաղացողները։ Սա է մեզ անհրաժեշտ։ Այնպես որ դիսկուրսները դրանք արհեստացին են, եւ եթե մենք իսկապես ունենանք իշխանություն, որը աշխատի այս ուղությամբ, եվրասիական ուղությամբ, այդ դիսկուրսի ձևավորումը մաքսիմում 1 տարվա հարց է տեխնոլոգիապես։ Տեսեք, Chrome-ի ստատուտով վավերացմամբ ինչ աղմուկ բարձրացրեցին, նույնիսկ ԽՊԱ-ական падգամավորներից մեկը հոխորտած, թե Պուտինը թող չգա Հայաստան, թե չէ կձերբակալեն, հա։ Եվ այս թեման ինչ քննարկման արժանացավ, չնայած արդեն իրենց վախը զգացվեց, հա, նրանից, երբ որ Ռուսաստանը որոշ քայլեր կատարեց եւ նշաններ ցույց տվեց դիմադրության, կոշտ դիմադրության սպասվող, եւ ԽՊԱ-ական падգամավորը արագ շտապեց մերձ իշխանական մի լրատվամիջոցում խոսել այն մասին, որ պարտադիր չի, որ գա ազգային ժողով, չնայած պահանջում էր օրենքով, որ պետք է ազգային ժողովը վավերացնի, այնուհետև ազգային ժողովի փոխնախագահի մակարդակով Արմեն Պրեսին հարցազրույց տվեց, ասեց, չէ, ընդհանրապես այդ մեր падգամավորն են Ռուսաստանի մեդիայի ազդեցության տակ էր այդպիսի բաներ ասել։ Հիմա սա մեզ ինչ կարող է տալ, այս ռևերանսները ինչի համար արվեցին Փաշինյանի ու նրա թիմի կողմից, որևէ մեկը չէր հավատում, չէ՞, որ ինչ-որ մեկը կգտնվի, որ Պուտին կձերբակալի։ Սա ինչի համար է, մեզ ինչ օգուտ տվեց, բացի հետևանքներից, որ կարող է տեսնենք դեռ հետագայում։ Այսօր Երևանը եւ Մոսկվան իրականում երկխոսության մասով նա շատ լուրջ խնդիրներ, մեր հարաբերությունները արձանագրել են ամենա ցածր եւ բացասական, նույնիսկ կարող եմ ասել կետը։ Ես մի քիչ չեմ հավատում, օրինակ, տեսեք, Պուտինին չի դիմավորում, մարսվում է, հա, ճիշտ է, ասենք, Զախարովայի մակարդակով ինչ որ շարիկովների հետ է համեմատվում, բայց ըստ էության աջակցում են այս իշխանությունների։ Դրանք քաղաքական հայտարարություններ են եւ գործընթացներ, իսկ ես խոսում քաղաքական երևույթներից, հետեւ ինստիտուտների մակարդակով մենք հարաբերությունների առումով ունենք շատ լուրջ խնդիրներ, հայ-ռուսական հարաբերությունները նույնը չեն, ինչ կային օրինակ մի քանի տարի առաջ, սա առավել քան պարզ է, ճիշտ է, աջակցում են թե չեն աջակցում, սրա մասին կարող ենք առանձին խոսել, ես չեմ գտնում, որ Մոսկվան էսի միատար քաղաքական համակարգ է, ես գիտեմ, որ Մոսկվայում կան տարբեր էլիտաներ, որոնք ներկայացված են Կրեմլում, մի քանի գմբեթներ, այո, եւ այնտեղ կան, այո, ազդեցության գոտիներ, ազդեցության խմբեր, որոնք աշխատում են Հայաստանի հետ, այդքան միանշանակ չէ ամեն ինչ, այլապես քաղաքականությունը չէր լինի աշխարհիս երեսի ամենաբարձր թերևս երևույթը։ Ես կարծում եմ, որ կա շատ խորքային ճգնաժամ էր երկում հարաբերությունների մեջ, եթե խոսում եմ միջպետական հարաբերությունների մասին, ես դրա մասին եմ խոսում։ Եվ սրա ֆոնին գործող իշխանություններին բնականաբար անհրաժեշտ է ստանալ աջակցություն այլ աշխարհակաղակական կենտրոններից, որը իհարկե արևմուտքն է։ Քիչ առաջ խոսեցինք դրանից, թե ինչու է զարգացում այսպես կոչված ժողովրդավարական դիսկուրսը, բաստիոն, եւ այլն, դա է փորձում վաճառել։ Հիմա այստեղ Ռոմի ստատուտի մասով։ Գործող իշխանությունը դրանով իսկ փորձում է ընդգծել հետեւյալը, որ մենք որպես Հայաստանի Հանրապետություն պատրաստ ենք դուրս գալ Ռուսաստանի ազդեցության տակից, պատրաստ ենք վերանալ հապկի մեր անդամակցությունը, եւ տեսեք, մենք պատրաստ ենք անգամ մեր ինստիտուտներ, այդ թվում իրավական ինստիտուտները ադապտացնել այդ գործընթացին։ Խնդրում եմ ուշադրություն դարձրեք, մենք եւս այս ուղեցրի մեջ ենք։ Ես այս հաղորդագրությունն եմ ընթերցում, որ ուղղված է Բրյուսելին տվել պարագայում, թե չէ պարզ է, որ
կամ միջազգային իրավունք եւ կա աշխարհակահաղաղակություն, այսինքն սրանք են երկու հարացույցներ են, որոնց շրջանակներում մենք դիտարկում ենք համաշխարհային քաղաքականությունը եւ պարզ է, որ աշխարհակահաղաղական մտածողության ներքո որևէ մեկը Հայաստանում չի դիտարկում Պուտինին ձերբակալելու հարցը, բայց իրավունքի տիրույթում դու ցույց ես տալիս, որ դու ինստիտուցիոնալ առումով ես պատրաստ դրան, ոչ թե Պուտինին ձերբակալելու, այլ Ռուսաստանից կտրվելու։ Բայց այդքան միամիտ են արմուտքում նստածները, գուցե պետ դեպի զեկույցով ինչ-որ նրանք էլ նշանում արգեցին, որ այնպես չի, որ ամեն ինչ հանդուրժվելու է։ Միամիտ չեն, թեև պետք է նշեմ, որ վերջին տարիներին եվրոպական քաղաքական էլիտան շատ լուրջ հետընթաց է ապրել իր որակի առումով, նաև առաջնորդներին հիմնական եվրոպական պետությունների դա առավել քան ակնհայտ է, բայց ոչ, միամիտ չեն իհարկե, պրագմատիկ են։ Պարզապես Հայաստանի գործող իշխանությունների գործելա ոչ նե չափազանց պրիմիտիվ եւ մակերեսային է սարումով։ Շնորհակալ եմ պարոն Դավթյան հետաքրքիր զրույցի համար։ Հարգելի հեռուստադիտող, հիշեցնեմ, որ իմ հյուրն էր էներգետիկ անվտանգության փորձագետ, քաղաքական գիտությունների դոկտոր պրոֆեսոր եւ էներգետիկ անվտանգության ինստիտուտի ղեկավար Վահե Դավթյանը։ Կհանդիպենք, հաջողություն ձեզ։